Եսպեսով խոստացել էինք ընկնել մի քանի երկու պես ժամանակ տվեք սկսենք մեր քննարկումը Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ողջույն։ Ինչպես եվ պայմանավորվել եինք, շապատը, էինք այսօր շփատը եւ շփատորը պիտի հանդիպենք եւ համեսիմ խոսքը ողացի համ դուք մի քանի րոպե ժամանակ տվեք ինձ ու սկսենք քննարկումը։ Նախ ուրախ եմ որ այսքան հարցեր են հավաքվել եւ որոշակի պատասխաններ նախապես եմ պատրաստել որոշ հարցերի շուրջը այստեղում կփորձենք հասկանալ, իդեպ բավականին բազմաշերտ են մեր հարց ու պատասխանները ինչպես եւ միշտ։ Իմամ դեր պատմությունը չեմ ուզում սկսել, բայց վերջին նման ձևաչափով հանդիպումը ես երանելի ժամանակներում տեղի ունեցավ, երբ դեռ Հայաստանը Պատերասմի մեջ չէր եւ հենց ամեն ինչը չէ դեղի չէր ունեցել, լավ հիշում եմ այն ժամանակները, բայց գնում ենք առաջ, շարժվում ենք առաջ մանավանդ, առա� գիտեք, Հայաստանում մշտապես տեղavorvelու լուրջ խայլեր եմ ձեռնարկում ոստի եւ հետաքրիր կլինի ձեր մտածումները, ձեր կարծիքները, ստեղծած իդիաբիչակի իրավի, շուրջ մտորումները, հասկանալ այս ծավալի չափով շատ են գրում, չեմ կարող ամեն մեկին հատի քատիք պատասխանել, դրա համար այս ծավալի չափը երևի ամենաճիշտն է։ Հուսամ լավ լսում եք, ամեն ինչ կարքին է, հա, այս նախաբանի համար ասենք մի քիչ ոչ եական նախադասություններ ասեցի, բայց դեմ։ Հիմա եկեք պայմանավորվենք այսպես։ ը մի քանի հարցեր, որոնք գրել են հայտարության տակ, ես մեկնաբանեմ, հետո կանցնենք արդեն նոր հայտնվող հարցերին, բարի։ Ու եւս մեկ անգամ, ովքեր նոր են կամ չեմ կարծում, որ առաջին անգամ միացած մարդ լինի, հիմնականում շատ ծանոթ միջավայրում ենք զրուցում փոխադարձ հարգանքի մթնոլորտը պահպանում ենք հա այդ ինչ որ տրոլինգներ, բաներ, ֆեյքուլիկներ, ֆեյքոզավորներ եւ այլն հերացեք, ընկերներ, գնացեք ծեր գործերով զբաղվել, թողեք մնան մարդիկ, որ կեր փոխադարձ հարգանքի մթնոլորտում կարան աշխատեն։ Հիմա ասենք։ Առաջին հարցերից մեկը, որ հայտարարության տակ ուղիղ եթերի հնչել էր, հետեւյալն է։, հետ է Ասում եմ Ես գլապ բառացի կարդամ հարց Ռաֆայել ջան ի՞նչ կփոխեիր Հայաստանում եթե ունենայիք լծակներ նո՞մա կապչունիստը նախագահի լծակ aggregator-ի Վարչապետի լծակ aggregator-ի Խաչո Թովմասյանն է գրել մեր Facebook-յան ըկենդերից մեկը ու հետաքրքրական է որ իր հարցին արդեն բո, բոլոր վարչապետերը, բոլոր նախագահները եւ ազգային ժողովի ղեկավարները պատկան մարմինները արդեն պատասխանել են, չգիտեմ հերթին ց հասնի թե չէ, բայց ես բազմիցս խոսել եմ սրա մասին որ մեր երկրին փոքր երկրներին տոնտեսապես թույլ երկրներին պետականություն երկար տարիներ դարեր պետականություն ունեցած երկրներին մեծ եւ հզոր սփյուռք ունեցող երկրներին ֆրկել եւ շ라운ակում է ֆրկել միայն մեկ հանգամանք։ Դա կոչվում է հանգամանքը կոչվում է կիրթ կրթված սփյուռք։ Մեր երկրի, մեր փոքրիկ երկրի, մեր երեք ժամանոց երկրի ողջ պոտենցիալը, ողջ, ողջ ներուժը եւ մեծ հաշվով ֆրկության բանալին սփյուռքի ձեռքում է գտնվում ու այն մարքանց, ովքեր լուրջ համասարաններ են ավարտել, ովքեր հսկայական գազամակերպություններ են ղեկավարում, ովքեր ուշտ են, verչապես որովհետև փորձուսս է տալիս, որ հսոված մարդը իշխանության լծակներ ունենալով մի քիչ այդքան էլի ժողովրդի մասին չի մտածում թե պիտի թվում է թե եթե դու ինքդ սոված ես, վատ վիճակի մեջ ես տնտեսապես կամ սոցիալական ցաներ պայմաններից ես առաջ եկե, պիտի որ ավելի հասկանաս սոցիալապես վատ վիճակով ապրող մարդու կյանքը, բայց փորձեցուց է դալիս որ այդպես չէ։ Ինչևէ, այդպիսի բազմանդի օրինակներ կան, մենք հիմա եթե 21-րդ դարի այս երկու տասնամյակը ուսումնասիրենք, զարմացած են, բայց Էստոնիան, որը առանձնապես այն ինչ որ սփյուրք ունի, բայց Էստոնիան շատ լուրջ խայլերով գնում է առաջ եւ այսպես կոչված Թալինի ծրագիր գոյություն ունի, որը կարծում եմ Հայաստանը կարող է այս կամ այն կերպ որթեգրել։ Իդեպես հարցի շուրջ խոսել ենք հերոստատուսյան եթերի ընթացքում չեմ ուզում կրկնվել։ Ունենք իհարկե ամենաերևի ուժեղ թերևս օրինակը, որ մարտկային գործոնը հաշվի առնելով կարנק օկտագորցենք այդ Իսրայել պետության օրինակն է որը շրջապակ շրջապակված է ճշնամիներով բայց իրանք ոչ թե ողակի երկեր են երկում եւ շաբաթ շաբաթ են իրականացնում այլ իրանք սփյուրքը կարողացել է հասնել են գետերի որ ու իրանք ողակի مخրճվել են ղերտիրությունների պետական ապարատներում միացել նա անգլիի սենատի կեսը արմատներով հрьяյա իրանք չեն զանգուլակներով Բայց Պողոս, Բայանդուրյանը հայ է, հետո հարց է տալի, հետո ինչ։ Բա իմանցար բանկի բանը մեքենայի ավտոմատ փոխանցման տուփը հայ է ստեղծել։ Դե հետո որ ու ուսումնասիրում ես, բարձրuma ինքը ինչ որ մի մասի վրա է աշխատել։ Եվ այսպես շարունակ։ Ինչ խնով է դա նպաստել մեր տնտեսության զարգացման, ասա բանկոմատը հայ է ստեղծել։ Հա, բայց մեր բանկոմատները դատարկ են փող չունեն, փող չկա միգուցե նեցան այն, որ այդ պ៉աթենտը ոչվածը Հայաստանում գրանցվեր եւ Հայաստանին որեւե օգուտ բերեր։ Դրա համար, որ Դր ասում են, էլի հարցից շատ անդ, չ չհեռվանամ, ի՞նչ լծակներ կունենային, եթե ի՞նչ կաներ, եթե լծակներ ունենային ռեկովարացիա, ես կփնտրեի մեր որոշ տվյալներով 7 միլիոն, որոշ տվյալներով 10 միլիոն, 7 մի քանի միլիոնով սփյուրքում կգտնեի եթե 500 հոգին, այդ փրկող դեսպաներին, բարացի օրեն փրկիչներին եւ կաղաչեի կը խնդրեի կը պաղատեի ծնկաչոք, ամեն ինչ կանեի այդ մարգած բերելու, քայլեր կը ձեռնարկեի, որ պիսի մեր ժողովուրդը, մեր փայլուն ժողովուրդը, մեր լավ ժողովուրդը, բայց եթե այսպես ընդհանուր հասարակության մասին խոսենք, անկիրտ հասարակությունը հասկանա, որ ինքը մի պահ պիտի համակերպվի, որ Սփյուրքի օրինակ অক্সֆորդ, օրինակ կեմբրիջ, օրինակ իելի համալսարան, ինչու՞ չէ MGU եւ Princeton եւ այլն համալսարաններ, Stanford-ը այդ համալսարաններ ավարտած մարդիկ պիտի ցան ու մի 3-4 տարի մخرջվեն ուղակի պետական ապարատի մեջ եւ այդ ինքնասիրության բանը, որ ոնց թե դրսից եկած բան, այդ բաները պիտի տիշ ձևով մեդիան, ռադիո, թերթերը, ֆեյքերը, ինչու՞ չէ հինս պետական մետ մա, մարմինները բացատրեն ժողովրդին, որ Լաուրցիա դու շատ լավ կին է, հրաշալի մայր է, հրաշալի տատիկ է, բայց ի՞նչ կորցություն ունես Լաուրցիա։ Այս մարդը օրինակ 55 տարեկան մարդ է, 30 տարի ապրել է միտեղ երկրում եւ տես ինչ հաջողությունների է հասել հիմա եկավարում է տարածաշրջանի օրինակ, եսինչ, եսինչ ակադեմիա։ Հիմա այս մարտուն մենք կանչում ենք, բայց դու ասում ես դեռս ինքը պիտի գամ էս սովորացնի, բա մեր երեխեքը բան այսպես բաներին պիտի ճիշտ ձևով, փապունք ձևով, շոյելով, պրիանիկով, բանով, կորժիկով բացատրվի եւ մարքանց հանգստացվի։ ա, ա, Այդ գալիս է 17 թվականից վերջը, վերջո 1917 թվականից իդեփայ հայ, հայ ժողովուրդը ու տերյանով եւ ինչու ինչու չէ չարենսով եւ այլն շատ հեղափոխական ժողովուրդ է եղել այդ անպայմանն գծենք ու լենինի ամենահաղորդ տեսությունը այն էր որ ասում էր աբակնավեն նա կուխարկը եւ может управлять страной ու մենք հիմա հասել ենք իհարկե այդ իեզրակացության կամ այդ կետին ու ոչ միայն մենք ալեւ փորձային Ա, դիրության մի շարք երկրներ, գրեթե բոլորը, գրեթե բոլորը, բոլորը մի քիչ Պրիբալտիկային ենք հաշվի, Էստոնիա, Լատվիա, Լիտվա, որովհետեւ իրանք 43-4-ին նոր մտան այդ կոլխոզի մեջ, դրանamar մնացած երկրները ապրում են այդ օրենքով, օր, որ Աբակնովյան նա կուխարկը может управлять страной։ Я согласен, что она может управлять страной, просто ը վերջին պահին այդ նույն ը երկիրը որով կուխարկեն է ը ռեկավարում հենց վերածվելու է խոհանոցի կամ կուխնի հենց յուղը pôլին թափած, կեղտոտ մռայլ խոնավ եւ այլն այսքան ռեկավարել ամեն մեկը կարա հարցը էֆեկտիվության մեջ։ Նույնն է ոնց որ ասում են երկի վայ ես չեմ երկում, ես չեմ բարում, ամեն մարդ է երկում էլ է, բարում էլ է, գրում էլ է, արտասանում էլ է, հարցը voraki մեջ է։ Իսկ ո՞ն դերասաններ կան որ խաղում են թատրոններում, սերիալներում, կինոներում հարցավորակի մեջ է։ Ինչն են երկեր կան կոմպոզիտորներ են, չէ, Այտ, նայ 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 նայ։ Ե կոմպոզիտորա երկա, բարերա, լիրիկա, լեբրետոյա եւ այլն եւ այլն դրա համար։ Էլի ամփոփելով էս երկար պատասխանը, ես 500 հոգի մարդ կգտնեի ամբողջ աշխարում հայրենակիցների շրջանակերում օգեր, աշխները, կուշտ, փորները, լիքը, կրպանները, լիքը եւ ամենակարևորը գլուխները, լիքը կգային եւ իրանց ազգային հերոսի կոչման տեխնացու վիճակով, այտենց մեծ արելով մի 5-ը տարվա մեջ երեւի կարողանայինք մի բան անել, բայց այս ուտոպիստական գաղափարը մեր հասարակությունը քաղցկեղացին հասարակությունը, հա, էտ էլի գալիս է մեր ցավոք սրտի շատ հոր, շատ աղքատ, շատ անքիրտ, անցալից, այնչու որ ներքան հարուստ եւ ծոփուշովայտ է, բայց արմատներից չես կարող փախչել։ Արմատներից չես կարող փախչել։ Արմատները բուժում են մենակ տարիները, ու եթե այդ տարիներն էլ բուժման ընթացքում քիչ թե շատ նորմալ են, երբ որ թույնը էլի չի լցվում արմատների մեջ, այդ դեպքում цаրը կարած բուժես բայց մեր ապագայում քանի որ մենք չեմ հիշում է մի քանի 100 տարի հետ կգնանք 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 ու ի վերջո չեն գտնի մի ժամանակաշրջան երբ այ այս ժամանակ հայ ժողովուրդը լավ էր ապրում հասարակությունը իմ անհատները լավ են ապրում միշտ էլ իմ այլ շատ լավ ապրող անհատներ կան ես հասարակության մասն եմ խոսում այս ժամանակ էլ կհասկանանք դες որ դառն են կոչվում ոսկե դար սաղետա ուղակի ոսկե դարը կոչում 5-րդ դարը Այսինքն մեր ոսկեդարը հայ ժողովրդի եղել է 1500 տարի առաջ։ Որևէ մեկը մտածել է մեկ այս ուղությամբ։ Հայ ժողովրդի ոսկեդարը 1500 տարի առաջ էր։ Այդենք Իտալիայում ոսկեդար էր Ռենեսանսը, 14-րդ դար, 15-րդ դար, 16-րդ դար, այնպես մի քիչ Պոչիկով։ Ոսկեդարը Ռուսական կայսրության համար Ռոմանովների ժամանակաշրջաններ ու Պետրոս Առաջինի 1700-ականներն էր։ 1800-ականներն էլ էին ոսկեդար համարվում՝ սուտ լիտերատուրայի գրականության դեր Լերմենտը, Պուշկին եւ այլն։ Մեր ոսկեդարը համարվում է 5-րդ դարը ու մեծ հաշվով մենակ ինչ-որ տարերի գյուտի եւ աստստացաշունչի թարգմանության համար։ Ես հասկանում եմ իհարկե, որ տարերի գյուտը դա այյժի ողորթի փերկության բանալին էր եւ մաշտոսին, որ սրբադասել են, դա իհարկե ամենա շատ լուրջ քայլը եւ շատ ճիշտ քայլը, բան չունեմ ասելու այև բայց ամեն դեպքում չեք մտածե որ 1500 տարի առաջ մենակ ոսկեդար ունենալով դրանից հետո ինչ դարեր են հաջորդել ոսկեդարից 2 200 տարի հետո մեր պետականությունը ջարդջախվեց օրինակ է դա ինչ ոսկեդար էր ոսկեդարը այսինքն մի հատ դիգտար կանելով է կապչուն իմ շատ սենտիմենտալ բան եմ ես ասում հինս ոման կարող ավ իրավորեն բայց էության մեջ հա խորացեք այսպեսպես ես դրա համար տեխնոկրատ կառավարություն եւ քանի որ հայաստանի Երևանում այնպես ծածրված որ կառավարության շենքում է եղա կառավարության նիստերի դահլիճի կողքը այսով մտնում է մտ, ամբողջ այդ պատը մեր նախկին վարչապետերի նկարներն են նաից ինաից իհարկե ոմանք էլի արձագանքեցին մեկնաբանությանը շուրջ բայց Երբ որ ղեկավարը թողնում է իր պաշտոնը, այս մանավանդ վերջինների մասն են խոսում, դե խորանանք սովետի թվերի մեջ մտնենք հայաստան երեկավարներին, չեմ ուզում մտե հասնեմ, վերջին 30 տարվա ընթացքում մեծ մասը, մեծ մասը ովքեր երկար ղեկավարել են երկիրը, միլիոնատերներ են։ Ունեն շենքեր, ունեն անշարժ գույք, ունեն բիզնեսներ, ընտանիքը ապահովված է, տներ ունեն, ես ունեն, այն ունեն, այն ունեն։, ունեն, ունեն. Ինչպես է ստացվում, որ Հայաստանը ռեկավարում են, հեռանում են, ժողովուրդը ապրում ակամ ավելի վատ կամ լավագույն դեպքում նույն մակարդակի մեջ չմնում տոնտեսապես, նյութապես, իսկ իրանք մի քանի անգամ լաբացում են իրենց վիճակը։ Այս հատ բանը խոսում է, էլի թե մտոչման մասին, թե պետության մասին, դրա համար երբ որ աճ կուշտ մարդիկ գան իշխանության հայրենիկի ցավով ապրող մարդիկ, իսկ դրսում ապրող մարդիկ, այդ կարոտի սինդրոմը, կարոտի ախտանիշը շատ հետարքիր ձևի ա գործում։ Հայրենիկը հերրից սիրելը, մտեսակ համ հեշտ է, համ խնդիրները ավելի լավ է տեսնում։ Երբ որ դու մեջնես, խնդրի հենց մեջնես, քո շուրջն այդ ամեն ինչը տեղի ունենում, այս կամ բան դու չես պատկերացնում ինչքան որ դրսից օրինակ ես քանի որ գործով շտապ եկել եմ էլի միացալ նահանգներ շտով վերադառնալու եմ մի անհանգստացեք այս 3 օր ասྟեղը մեկ է մերոնց հետ խոսալուց ասացի իզ դուք չեք հավատա բայց ես այս 3 օրվա մեջ գիտեք ինչ նկատեցի որ 3 օրվա մեջ մի հատ սիգնալիզեն չեմ լսել մա տեսեք ես պատուհանի մոտ եմ ասա քիչ լրությունա հայաստանում հնարավոր չի ողակ այդ որ մի անգամ ասեցի սիգնալաշը ճիշտ է ասը ընթանանք առաջ Ինչպե՞ս կարող ենք բարձրացնել հասարակության գիտակցության մակարդակը, ինչպե՞ս կրթել սերندին։ Գայանե Մարտիրոսյանն է ասում, էս էլ է, է մեն հարցերը, էս էն հարցնա, որ անցցել էի։ Իտեպ մի ընկեր ունեմ, ով որ բոլոր հարցերի տակ մտնումա ճո վլեշմոբ առաջարկում, էս վլեշմոբները քանդեցին մեր երկիրը, էս վլեշմոբ կոչվածները Եչ են եղավ, ինք եղավ։ Մինչև է, ինչպես ցանկացնել հասարակության քարտական մակարդակը, նախ, նախ մի հատ հասարակությանն է պետք հարցնել, իսկ հասարակությունը ուզո՞ւմ է իր քարտական մակարդակը ցանկացնել։ Ո՞տեղից սկսեք։ Իմ կարծիքով մեր հասարակությունը չի ուզում, որովհետև մեր հասարակությունը ամենագետ հասարակությունն է։ Իրան ամենին ինքը ամենին հարց է, կարա պատասխանի։ Սկսած այդ պատvastումից, չէ՞, եթե հзա կխոսանք։ Վերջացած ինչ պիտի անի նախագահը։ Ու դիտեք ինչ կա, եթե դա ասի ինչոր կิร์տ մարդ, համասարան ավարտած մարդ, իրապես ավարտած, ոչ թե դիպլոմ առած։ Եթե դա ասի դրսում վերապատրաստված մարդ, դուրս ներս էկո գնացող կամ կյանքով կայացած մարդ, ունտեղ դրած, բիզնես ծածած, երեխեք ունեցած, թընց գոնե կյանքով մեկ։ Ինչորթե կարելի է հասկանալ։ Բայց մարդիկ, ովքեր ապրում են իրա տատուստանը, տատու օժիտ դիվանի նստած քննարկում են, ասենք, լուրջ հարցեր ապագայի իրականության, աշխարհի տերերի գաղտնի ծրագրերի մասին։ Էդ չեմ ուզում ոչ մեկին վիրավորել, բայց ինձ համար անընդունելի է կամ որպես նվազագույնը անհասկանալի է։ Անհասկանալի է։ Իսկ ինչու էդ մարտիկ այդպես են։ Իսկ ինչու են էդ մարտիկտենց խոսում, որովհետև հեշտ է։ Խոսելը միշտ հեշտ է։ Չէ, հիմա այն այդ ստացիի որ հեռու է այթերից դուրս մի փոքր փակագծեր են բացում, բայց հազար կարծիկ կարելի է ասել, բայց այդ կարծկներից մի հատը կյանքի չկոչել։ Ինձ ամեն օր զանգում են, ասում են՝ «Արի հանդիպենք, խոսանք, մի հատ լավ ծրագիր ունեմ»։ Ու որ ես միջին մաթեմատիկական հաշվարկ եմ անում այդ ծրագրեր ունեցողները չենել նայել որ նման ծրագիր ասենք իրականանում է հիմա ինքը բացելու այլ ինչ որ նույն ավելի ված տարբերակը խփելու այն կողքինի ծրագրին օրինակ մեկը գումարա հիմա հայտ հայտում անկյերներով եւ այլն բան փախստականների տանիկներն են նորոքում կամ տան պայմաններն են լավացնում, շատ մեծ գործ են անում Փարքու պատի վրանց։ Հիմա այս վերջերս երևի ոնց էի չխափեմ 5 օր առաջ, մեկը գրել է, ասում է, այ մենք ᱥենս ծրագիր ենք իրականացնում, հավաքում ենք միջոցներ, տունն ենք այս ողոսի տունը ուզում ենք սարքին դեպի այլն։ Ասացի, բայց դու գիտես, ողոս որ Մարտիրոսը տենց բան անում է, այդքո ուժը իերան դարի գնա կպի իրան Ու ինքը ոչ թե 5 հատ տուն կվերանորոքի, այլ 7 հատ տուն կվերանորոքի։ Որովհետեւ դու նոր ես հենա նոր ես ծած է հարցնում ես բան, ասում ես չէ՞, ընկերներով նոր ենք այդ դրամա հավաքը կազմակերպում ես այսպես։ Այսինքն ինդիվիդուալիզմը անհատական, չէ՞, ես պիտի անեմ ենքան, զարգացած նստած է որ սաղս այդ որ թակավորներն ենք, չէ՞, ամեն մեկս քաշ նազար ենք։ Որ ինքը չի ընտունի գնա ուրիշին միանա, թող են կայացածը գա ինձ միանա։ Հասկանում ես, էս էլի շատ մեծ բացահայտում է մեր ազգային բնավորության գծի մասին։ Կուսակցություններում էնց չի։ Բացել են մարդ կուսակցություններ։ Ընտրություններից առաջ, ընտրություններից հետո 5 տարի առաջելեր նույնը, 10 տարի առաջելեր նույնը, 3 ամիս առաջելեր նույնը։ Բոլորը փրկում են հայ ժողովրդին, բայց ասում եմ տղա, փրկիչներ։ Ինք միացեք իրար, կարող եմ մի քիչ ավելի փրկվել, ասումա չէ, թույնի մի անա ինձ, ու արդյունքում ով ու միանալ, չմիանալու արդյունքում մենք ունենք այն, ինչ ունենք։ Էդմոն Մարուկյանը մի անգամ շատ խելոք բան ասաց եթերում։ Ասաց՝ այ, ով է, իսկ ով է ձևավորը այս խորհրդարանը ինչ ձևի է, ասումա, э, այս մի մասը ողոքում է, որ 0-րոք sense-er, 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 այն մի մասն էլ, ասումա, իսկ 0-րոք էլ sense-el, sense-er, sense-er։ Իսկ այն քանի ամիս է մեր խորհրդարանը գործում է, քանի այդ ազգի փրկության ծրագիրը էլ է մեղադրանքներից բացի եշատ լուրջ պատասխան է հենց մեր հարցին թե ինչու sensing, որովհետեւ ոչ մեկ ոչ մեկին չի միանում։ Բայց փրկիչները, փրկիչները այն, որ 7-ուկես չէ, արդեն 9 հոկեի հետևողներ ունեն։ Դեսեք, ֆերկության ծրագրեր են առաջարկում, միտինգ են անում մարտկա։ Բայց գոռում են, որ մենք հստակ գալու ենք փրկենք։ Ժողովուրդ, ժողովուրդը չի ուզում իրանք փրկեք, որովհետեւ ամեն անգամ երբ ասեցինք փրկում ենք, ժողովրդի ավելի բաթ իրավիճակում հայտնվեց։ Դրա համար էլի հարցը, ինչպես བարձաստնել ժողովրդի քրթական մակարդակը, ինք կարծիքով մեն ժողովրդը չի լիզում, բաց བարձաստնել իր քրթական մակարդակը, որովհետև մենք ապրում ենք մի դարում, որտեղ պետք չի བարձաստնել, ամեն март ինքը կարա བարձացնի ամեն ինչը էլ թվում նաև քրթական մակարդակը։ Ցանկությունա պետք։ Հա, այդ նույն մարտուն ով որ գրել է ինչպես բարձացնել հասարակության գիտակցության քարտական մակարդակը ինչպես կարդալ հարց եմ տալի վերջին անգամ ձեր ղեկը որնա ելել որ, որ ընթերցել եք ի՞նչ ֆիլմ եք նայել ֆեյսբուք մտնելուց բացի ուրիշ ի՞նչ է կարել ինտերնետում որովհետև ինտերնետը միայն ֆեյսբուք չի ինտերնետը միայն նախ youtube-ը օրնակ ես լսում եմ լեկցիաներ youtube-ը Մանավանդ ճանապարհ ինչ որ մի երկարտեղ որ գնում եմ կամ խցանում եմ դուսաբան ես սիրում եմ միաստուն լսում լեկցիաներ այնակ ես վերջերս չէ գետ ամարայդելմանը չէ գեվարայի մասին լեկցիան եի լսում դրանից առաջ տեչերներ չնայած ասում էի թե տեչերի կյանքը իրենց լավ գիտեմ բայց դետ, նոր ինչ որ բացահայտումներ եղավ այսինքան ամեն մարտ եթե սկսի Իրանով զբաղվել մենք valueOf ուրիշ հասարակության միջ կապրանք չնայած դրական փոփոխություն եղավ մեր հասարակության ես որ այսքան երկար չէ եղել Հայաստանում շփվում եմ շատ դրական փոփոխություններ կան ցույց հենց հասարակության մեջ, ու այդ շատ կարևոր է։ Ես նկատում եմ ռեստորաններում առկաց այն շփվելու ձևը, հաց ուտելու ձևը, որով հետո լավագույն արտահայտումը կա այդ ներքին կուլտուրա, ասեմ, ճաշնություն ասեմ, հես ասեմ, արտահայտվում է ամենապարզ ձևերով, որովհետև մարդ կարող է շատ քիર્տ խոսա, շատ քիર્տ senz այերով, թյուներով, մյուներով, բան, մեկ է մի հատ այնս ֆրթստնի ռեստորանը, որ միանգամից հասկանաց, որ এটা ամեն ինչը կեր բարեր։ Եվ հակառակը մարդկара ձեն չի аниբան, բայց իր դանակ պատարակ հաղուտելով անգամ հասկանաց, որ չես մարդը, ինչ որ կարքին տեղից է դուրս եկել, зерկու vodka-ն է, ալ ոչ թե սմբակներ։ Այս էս գալիս է այլի մեր թխուր անցալից։ Մեր գենոֆոնդը vat վիճակի մեջ է հայտնվել պատմական կարևոր փաստերից դրթված։ Մեր ժողովուրդը անցել է պատերազմներով մեզ ժողովուրդը անցել է ցեղասպանությամբ մեզ ժողովուրդը 1000-ը քանի 1000 ու մի 기շեր փրթվել է եւ մեզ ժողովուրդը վերջի վերջը մազապուրց է այթեու նայ եւ իմ ընտանիքը չկարծ եք ես այսպես առանձնացնում եմ այլ թվում նայ եւ իմ ընտանիքը նա իմ աբակ հայրերը եւ այնտեղ մորական կոմի մանավան պապուս կողմից հայ հայ հայերական կողմից պապուս եւ հոր եղբայրներ եւ այլն ու մեծ հաշվում ամեն մի հայի որ նայմ է այդ արմատները sax մազապուրց եղած են մենք մազապուրցի ցելունդ ենք իսկ այդ մազապուրցի ցելունդը իհարկե իր հետևանքները թողելու է բոլորուս ուզում ենք որรัส հարստանանք մենք գենետիկորեն ահկատ ենք ապրել ու ուզում ենք քանի քանի պահ եկելած սմբծնենք արագ մի բան կազմակերպենք մենք շատ ենք ուտում որտեղ սովի սինդրոմը մշտապես ուղեկցելա մեզ մեր խոհանոցը եւս դրա վրա ապացույցնա չեք նկատել որ մեր խոհանոցը երկար պահվող ուտելիքներից է բաղկացած։ Նույն լավաշը, նույն այդ باستورմեն, նույն ղավուրմեն, նույն մնացած այդ ուտելիքները, գաթհայա, մաթհայա եւ ինչ որ մենք ուտում ենք, հիմնականում երկար պահվող է, որովհետեւ թուրքը կգա, պարսիկը կգա, արաբը կգա, ԼենգԹեմուրը կգա, ֆլանը կգա, ռուսը կգա, ուզբեկը կգա, ու այտենց։ Պետք է եկալեր ու թռներ իր արագի մեջ, լավաշը դներ ուսերին ու փակներ։ Այդ պատմական էտապն է։ Եվ ամենակարևորը, ովքեր են ընկել երբ ինիցիա ռասպանություն, լինի Լենին, ԼենգԹեմուր, լինի Շաաբաս, լինի շա բոլշևիկներ, լինի Արցախ, լինի, լինի երկրաշարժ։ Երկրաշարժը, որ երկրաշարժը ելի տեղի ունեցավ մեր մշակութային Մայրաքաղաքում, չէ՞։ Վերջի վերջո Գյումրեցին, Գյումրին եւս այդ մշակութ կրող ժողովուրդեր, չէ՞, պատմականորեն Թիֆլիսի մշակութային մոտիկ եւ թեսա դե գդի գենոֆոնդ կորավ ցեղասպանության ժամանակ ովքեր էին առաջինը ձերփակալվեցին իհարկե մտավորականությունը հ Татарան հայդար փաշայի նավամատույցը եւ հասկանալիա ինչ եղավ նրան շահաբասոու գալիս էր մտավորականներին սիրունները վեկալում տանում էր կամ սպանում էր կամ հարեմներ էր լծում կամ եւ այլն եւ այլն պատերազմի ժամանակ ովքեր անկան կամենա քաճ ամենա արի ամենա վ Ամենահայրենասեր է բագենոֆոնդա կորում։ Ոբայց գենոֆոնդից արդյունքում պատմականորեն մնում են չեմ ուսում։ Հիմա հան պոզո պոշ կպցնել հազար ներերեցություն եթե ինչ-որ մեկին վիրավորում եմ, բայց մեծ հաշվով ուժեղները ընկնում են։ Ուժեղները մաքրվում են այս 200 տարին, եթե հայ ժողովրդի նայես, հիմնականում ամենակիրթ այդ ինտելիգենցիա կոչվածը վերացավ ստալինյան ռեպրեսիաները մաքրեցին։ Բոլշևիկյան հեղափոխության ժամանակ մակրվել էին սարդարապետի ժամանակ, ինչքան քաջեր ընկան, բայց այդ գեննա չէր, որ պիտի 5-ատ երեք հազար հինար իրապես քաջ կամ ՆԺՀ-ը ժարանակ չթողեց։ Այսինքն այդ մարտիկ, որոնք պիտի լինեին Սերուսկեիս ամեն ժողովրդի այս տոկոսային հարաբերության, այսինքն Սերուսկը շատ քիչ է, չի կարա Սերուսկը շատ լինի։ Ճիշտ է, դա կաթնա, ուստես բարակ Սերուսկն է, նույնն է հասարակությունն է։ Ո՞վ ամեր էլիտան։ Էլիտան ձևավորվել է գողապետական, ավտոկրատ, ահաբեկչական, անկիռտ, գողական միջավայրում, ու մինչև այսօր էլ այդենց է։, է դենցա, Մեր այսպես կոչված էլիտան, լը, մեր պոետներին նայեք, ովքեր որ հիմնականում տպար, շատ աղանդավորներ են կան, բայց հիմնականում մեր երգերը նայեք, մեր հարսանիքները նայեք, հիմնական հարսանիքները ան արաբա թուրքական հնարավորինս շատ հարսի շորը հյուսիսային պողոտայում երկու հատ էլիտար տան գնի մեկ հապը বেরում են Դուբայից, չգիտես ինչի, անպայման Դուբայ մեկ հապ անող չկան դից են վերում քարեր, քարեր, փողեր, նինայնայ, նինանայ նինայ, երկողներ, չէ, անպայման ու հիմա ռուսերենով են վարում արդեն մոդայան, եթե քանի որ արդեն ուղությունը հստակ է, ռուսերենով հաղորդավարներ, ռուսախոս քանيات հայկական հայալեզու գրախանուր գիտեք Հայաստանում Հայաստանում գրախանանները կամ կոչում էին կարանդաշ կամ կոչվում ավ բուկինիստ կամ կոչվում ավ մարսել ուր啊 մեր հայկական անունով գրախանուտը մի հատ նոյապտապանկալ են էլ փاگեցին բա խնդիրա դրաмар հասարակությունը ձևավորվել է այն խաղի կանոններով, որոնք եղել են գոնե verչին 70 տարվա մեջ։ Ինչպիսի նա եղեի այդ խաղի կանոնը, պատկերացրեք։ Հիմա ժամանակով են, գնանք դեպի 1900-ից մինչև 18-ի վը, Հայաստանը բաժանված է երեք կայսրությունների միջև. Օսմանյան կայսրություն, Փարսկական կայսրություն չեմ փրթում, բայց այն որ գնացեք այն ձեր ինչպես ասում են համայնքներում սուսուփուս ապրեք, նիվոսովوئйтесь ռուսերն ասած, եւ ռուսական կայսրություն ոչ փրթում են, ոչ սիրում են, բայց էլի այնտեղ հայկականդ պրոստներա փակվում, եկեղեցին է ճնշվում եւ այլն եւը, հա? Էս իրավիճակում ապրող այ ժողովուրդ։ Հետո գալիս են գրողտանի բոլշևիկները հեղափոխություն, Հայաստան պստիկ մի հատ հողակտորը պատմական հայերենի տարածքում բրջեկվում եւ անկախանում։ Եվ հանկարծ հասարակարքա ձևավորվում։ Ես պատկերացրեք այդ ԽՍՀՄ-ի հասարակարքը։ Բոլոր տաղանդավոր մարդիկ, մանավանդ 40-ականների ներգաղթով, արաբական աշխարհից եկան շատ տաղանդավոր մարդիկ, արեստավոր մարդիկ, ոսկելիչներ, կոշկակարներ, դերթակներ, վարսավիրներ, իրոք էտ արաբական աշխարհի հայրը շատ տաղանդավոր, այդ ձեռքից են, ասում եմ, ամեն ինչ գալիս, եւ այդ էս այդ հասարակարքը թույլ չի տալի մարդկանց զբաղվել սեփական գործունեությամբ։ Իմَّا դուք մի հատ նայեք, ինչքան դեգրադացիա է լինում այդ փակ հասարակքը։ Մի հատ 12-13 թվականի հայ էլիտայի նկարներ նայեք, ու մի հատ 23 թվականին նկարներ նայեք։ Ոնց էին ապրում հայ հարուստները Օսմանյան կայսրությունում, Պոլսում, նույնտեղ Թավրիզում կամ ուրիշ մի քաղաքում, հենց հակուկապը նայեք։ Ու մի հատ նայեք նույն այսպես կոչված մտավորականներին խորհրդային ժամանակաշրջանում։ Տարբերությունը հաստատ կզգաք։ Եվ այդ մարտի կողքերեկան շենացնելու երկիրը իսկ իրենց այս հարցով ելեցին, չէ՞։ Շենացրել երկիրը Լիբանեն եկան, ասում բարսավիայից եմ ուզում ծածքի կարելի։ Գոշիկ եմ ուզում կարեմ, չի կարելի։ Ձեր շոր եմ կարում, չի կարելի։ <table> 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 իಷ್ಟե շատ սաղաս է անցել են գետ ամեն ինչի միջով այդ 70-ը 70-ը։ Հիմա մեռավ իրամեջ այդ աշխատելյու զգացողությունը։ Շենացնելու զգացողությունը իհարկե մեռավ։ Կամ ովքեր որ համառայինց ցին տակից անել, դատում էին, բեռնում էին, туգանում էին, աշարում էին եւ այլ մի բան անում էին։ Եվ հանկարծ այդ 50 տարվա ընթացքում, երբ որ ամեն մի նորարարություն, ամեն մի բիզնես դատապարտվում էր, ու կանվում է, հալացվում է։ Մեկ էլ 91 թվին հակառակը դարավ։ Չէ, չէ, չէ։ Հիմա դու ես անում։ Այսինքն 50 տարի քեզ քո մեջ սփանել են զորով։ Յո, մեր հասարակության, մեր մանավանդ եմ ասում, հայրենադարձների մեծ մասը ովքեր արեստավորներ էին։ Ուզում էին մի բան անի, իրոք մեծ սփանեցին էտ ամենին, չէ՞։ Մենակ անում էին թաղային հերինակությունները վերևների հետ հարցեր լուծողները ու չեմ ուզում ասեմ խուլիգանները, բայց ամեն դեպքում շատ կասկածելի մարտիկ սպաղվում էին ես կամ այն գործով։ 91 րդ րոպեին, երբ որ աստծին չէ, դե դուք եք անելու, այն քեղճու կրակ կոշկակարը, ում 50 տարի հալածել են, լի չէր կարա գարա ասել։ Հա դե օքեյ, դու հիմա սկսեցին կոշիկ քարել։ Ու արդյունքում ամեն ինչ հայտնվել է այն մարկաս зерքին, ովքեր մինչև էի դե տուսովշիկներն էին հարցերը լուծում էին։ Իրանս Ձերքին հայտնվեց ամինչ ու դեռ իրանս երկինա լինելու երկար, հույթեվ շատ երկար ժամանակ չի անցել, որ իրանք էլ անցնեն։ Ու այդ մարդկանց, ովքեր կասկածելի պայմաններում բավականին մեծ կարողություն հայթայթեցին, կամ հայթայթեցին ի՞նչ ո՞ն է ստեղծեցին։ Իրանս լավագույն կոմպլիմենտ կամ ա, падգամը կլիներ այն, որ իրանք իրancs մեջ այնքան ուժ ունենան, որ գոնե իրancs երեխեքին կարողանան ճիշտ արժե համակարգ տալ, կամ, ասել տղա ջան, աղջիկ ջան, այսա ճիշտը տանեն սովորացնեն, ֆինանսավորեն, ոչ թե դնենք տակը խամերը կամ հիմա խամերը չի ավելի ուրիշ ավտոներ դնեն ու ասեն ինչ ուզում է սարա այսինքն մարդ ու մեջ արտնացնեն լավը լսելու բարին լսելու ցանկությունը ասྟég ինձ գրում են որ ձենը մի քիչ լավ չի լսում ժողով ջան լավ չի հա ձենը եթե լիներ հաստատ ահա հուսամ հիմա լավացած ձենը ավելի էլ էստեղ ե փոկը բարձրացրեցին որակը հիմա Անթանան կարած, ժողովուրդ ջան, անթանան կարած շատ կենտրոնացած այս հարցի շուրջ։ Հարգելի Ռաֆայել, հարցը է, արջան, տնտեսական է։ Ժողովուրդ ջան, տնտեսական հարցերով, տնտեսագետներին, ես տնտեսագետ չեմ։ Ոնց կարելի է ստեղծել հարթակ, որտեղ կհավաքվեն մտքերը, առաջարկները, մեր երկրի մի փոքր, մեր երկիրը մի փոքր ավելի լավ դարձնելու համար։ Գևորգ Սինդոյան։ Գևոր ջան, հիմա, հենց հիմա տեղի է ունենում այդ հարթակը նախագահին առնդեր Կառավարությունն էլ հայտարարեց, նախագահականն է հայտարարեց, բոլոր մտքերը մেইলով ուղարկեք, մեկը ուղարկելա։ Ինձ է տարքիրա, հիմա 100-ավոր մարդիկ են դիտում, հեսա YouTube-ը գցեմ, մի 1000-ըլ ընդեղա նայելու։ Քանի հոգի է ուղարկել։ Որևէ առաջարկ, որևէ հայտ։ Ինձ է տարքիրա։ Դես բայց բոլորը ասում են, ո՞նց անենք, որបាន, այսինքն ո՞նց անողներ ենք, էլի։ Դուք շատ ճիշտ եք։ Ես շուտվանից եմ ասում, մեր ժողովրդի սերուցքը անընդհատ վերանում է, մնում է մի massa, հետո էլ սենց էլ լինում։ Հասմիկ Արաքելյան։ Դե կապ ունի անցյալը, այս շատ շատ կարևոր է, այստեղ մի քանի նշան եմ արել՝ ճաշակը, կոմունալ բնակարանելում ապրել որ մարքանս խցկեցին Երևանի Երևանի ասելով տարինե շառունակին չեղավ խառնուեց Երևանում կողքոքի սկսեցին ապրել գավառից եկած մարտիկ ընդդիր մարտիկ ոսկի մարտիկ բայց ուրիշ հասարակության ուրիշ մտեցումների մարտիկ ու արցունքում երկուսի համակեցությունը դարձավ եթե ոչ անհնար ապա գոնե անտանելի անտանելի այն հին երևանցիներդ խոսեք առաջինը ինչ են ասում հասما գնումա շանը বেরումա բնական կարիքները դրանից դեմ հակացնում բարձր-բարձր գորում են, ղժում են, երեքիկին ծեցում են, այսինքն երկու տարբեր արժի համակարգ ունեցող մարտիկ հանկարծ կստացին ապրել կողկողքի։ Այդ իր դեմիրճանն էլ իր, իհարկե, մետրոյի գաղափարով մետրոյի գաղափարով շատបាន փոխեց։ Ես հասկանում եմ որ մետրոն շատ կարևոր է, բայց միլիոն մի քանի 100000 մարդ մերել եւ փոխել միջավայրը, այդ եւս իհարկե իր հետեւանքը ունեցավ անպայման։ Լավ, ընդհանանք առաջ, շատ չկենտրոնանամ։ Հայր չարց, ի՞նչ է լինելու Հայաստանի հալը ունելի վերջում լույս ոնց որ չի երևում։ ունե կարապետյան։ Իսկ ես թվում է երևում է, հարգելին ունե։ Իսկ ես թվում է երևում է։ Հայաստանը շատ վատ վիճակի մեջ է, բան չունեմ ասելու, շատ ֆիզիկապես տեսնում եի, հա, ինչա կատարվում։ Բայց ես ինձ ասեց օրինակ վերեմ մենք հայրենիկ ասելով ի՞նչ ենք պատկերացնում, ո՞նց ենք պատկերացնում հայրենիկ ասելով, շատերի համար է ծովիստով երկիրնա։ Հայրենիքի ըը ամեն մեկը ինձ նույն էս գրողները, ինձնից սկսած ծեսնո վերջածրած։ Վերջի անգամ ի՞նչ մի բաննա արե հանուն հայրենիքի։ Ամեն մեկս իբաց ոչ լինի, ոչ ժամանակ, որևէ ժամանակաշրջանում կաշարկ տվել ենք, չէ՞։ Կա տենց ստերիլ մարդ, եթե մի հատ այդ հայը հայտնվի տեսնեմ, մի հատ արցանը քանդակեմ, դնեմ հրաապարակում կաշար այդ կաշարկը տված մարդ։ Սա էս էտ անցել ենք, չէ՞։ Ձեր մուտ եզրեր են գտել, ձեր բաներից են օկտվել, մարդ են քառնել, չէ՞, հաստատ էս կամ այն հարցը լուծելու համար։ Բա հայերենաս իրությունը նաև այդ հայերենաս իրության դրսևորում չի։ Ինչ ենք մենք անում հիմա երկիրը զարգացնելու համար։ Պատվաստվում ենք արդյոք այդ հայրենասիրության, չէ՞ թե մեզ սپانելու են։ Մեզ, բանեն, չբերեն սարքելու երեկ ազատության ռեպորտաժի մեջ 67 տարեկան քին արհեստական շնչառության ապարատիտակ ասումա, չէ, պատվաստանյութի անուն չտաս, էդի չբերաս սաղին սարքում, հասկանո՞ւմ ես։ Այդ հայրենասիրությունն է։ Ինչո հայրենասեր կիննա որքա այդ երեխաներ ունի երեխաներինอ่ะ դից մեծացնում Պատվաստման մասին շատ եմ խոսել, չեմ ուզում և, իմ կարծիքը ապարտա դրել, ես պատվաստված եմ, մնացածը ամեն մարդ ոնց ուզումա, այնպես ուզումա։ Կցանկանայի ձեր բարձեկը լսել պատվաստումների մասին 엘미րանա հարցադրում արել։ Հայաստանը շարունակում է մնալ տարածաշրջանում ամենաքիչ պատվաստված երկիրը, վերջին տվյալներով 18% տաբնակցության պատվաստվել, քանի որ ես իմ աչքով տեսա, ուրեմն մի քանի հազար դրամ տալիս էին եւ թուղթը գրում տալիս էին իբր պատվաստվելա։ Սա հասարակության մակարդակի մասին է խոսում, ես էլի գալիս էին մակարդակնա, որ մի բանանենք, մի բան լինի, բան հասկանում ես։ Տեսնես, այդ նույն մարթի կանքում, օրինակ մի բան, որ դուրս է գալի խանութում, նոր մի բան գովազդում են։ Մի կոնֆետա, ինչ որ մի քաղցրաբենիքա կամ նոր ատամի մածուկա։ Այդ ատամի մածուկը, որ գնում են, վերանի խորոչը ողողում են, լվանում են ատամները։ Ոչ միքի մտկով չի հասնում, որ այդ ատամի մածուկի մեջ կարա լինի օրինակ ռադիոակտիվ ուրան։ Կարա լինի ըը այնտեղ պլուտոնի վերջը վերջը կարալինի կալցիումի ցիանիդի որոշակի տոկոսային հարաբերակցություն, որ օրինակ 3 ամիս ատոմներից լվաս կոմոտ առաջանում է ըը ըմպանի քախսկեղ։ Հմ։ Չեք մտածում, չէ՞ այնպես բան, որ ի՞նչ կլինի, բա Procter & Gamble-ի արտադրած Aqua Fresh-ը կամ Colgate-ը ո՞նց կարա հանգարց այնպես բան լինի։ Այսինքն ի՞նչ եմ ուզում ասեմ կանե որ աշխարհի տերերը հենց նույն ինքը Procter & Gamble ընկերությունը որ ամեն ինչ ինչը կպնում ես այս կամ այն երկու ափածա իրա հետ իրա արջով խնդիր դնի մեզ սարքի ճբեր, տարապող, հիվանդոտ եւ չգիտեմ ի՞նչ ինքը կանի այնց որ դուք հարգելի փիլիսոփաներ չեք գլխի ընկնի այո դուք գնում եք, առնում եք նոր ծամոնը Նոր, اتاմի մածուկը, կոնֆետը եւ մնացած ամեն ինչը։ Ու, Օգտագործում եք ուտում եք կուլեկ տալիս, ծամում եք, ողողում եք, լվանում եք եւ ներ դնում եք վերջը վերջը։ Բա? Այսպես է ստոպիստական ժողովուրդ ենք, դրա համար ենք այսօրին, այսօրին միշտ ամեն ինչ զախում ենք։ Մի գուցե այդ ինքնապաշտպանական բնածնա, բայց դա ինքնապաշտպանական չէ, դա հանգրագիտության բնածնա եւ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության երեք պատվիալները, ելի բաց Armenpress-ում գրած է, կարծեմ, այստեղ ցերխիստակա։ Սուտիշները հանձնել են տեստավորում, տեստավորում։ Որակավորման իրենց տեստերը, ոչ թե COVID-ի հետ կապված այլ որակավորման տեստերը հազարից քես ծիծավելը չի անցել այդ թեստը բայց իրանք զբաղվել են քրթությամբ հետո parzuma որ այդ նույն մանկավարժները երկար տարիներ ալիա մասնակցել են թեստավորմանը որակավորման այդ հանձնաժողովին բայց 1000-ը 2000-ը ինչ որ մի x գումարը վճարել են թղթերը գրել են տվել են իբր ամեն ինչ լավա ու կարքինա այսմեր հասարակությանն անկևներ ու այսմեր հասարակությունը դեռ եր երկար է մնալու sense այսմեր գեշ էլիտար շենքերով, մեջ vat հյուսիսով, տնակային թղամասերով եւ միլիոն դոլարանոց եկեղեցիներով։ Եվ այդ ամինչը մնալուա դեռ երկար, ովս իմացա որ Գեղարքունիքում նոր եկեղեցու հիմքադրվում։ Եվ հայ ժողովրդի եւ հայկական պետականության անկումը կղողանջեն եկեղեցիները հայկական, ինչպես Եղաբանի պարագայում հայոց պետականության վերջին մայրաքաղաքի ածականը հազար եկեղեցիների մայրաքաղաք էր 1000 եկեղեցու մայրաքաղաք էր ասեն վերջին պետականությունը հայ ժողովրդի բյուզանդայից դիտակ եւ ես հիմա նորបាន եմ ընթերցում ես չգիտեի ես քան ժամանակ որ փոր ավարտեմ դեզը կներկայացնեմ տեսանյութով բարձվում է անի թակավորություն է կներ թակավորություն քոչված է գիտես ինչ ո՞ւ եղի եւ 20 կիլոմետր քարակուսի եթե թահկավորություն կոչված է, ելի մենք թահկավորությունը բան։ Մի 20-30 կիլոմետր քարակուսի բան ա ըղե, ինչև է։ Անիի թահկավորությունը պատերազմի հայտարարել սյունյաց թահկավորության եւ գravel է։ Այնց հելի կամրամամրամ այդ պատմությունները կպատում եմ ձեզ որ Փաստորեն անգամ այդ ժամանակ երբ որ թուրքները այնտեղ Պողոսը, Պետրոսը, Մարտիրոսը վտանգները Հայկական պետականությունը փոքրիկ թակավորությունների բեկորները, որոնք մնացել էին, իրանք չեն միավորվել, որովհետև թակավորը, ասելա ես եմ թակավորը, 20 կիլոմետրային պետությունը, բայց ես եմ թակավորը, ինձ պետք չի ինձ պետությունը լինի 200, 300, 400 կիլոմետր, բայց ես լինեմ White Service King, White King լինեմ։ Հա, available լինեմ Միօրվա թակավորությունն էլա թակավորություն։ Չէ, այդ հայ ժողովրդի ասացվածքն է։ Հիմա էլ են տենց։ Միօրվա թակավորությունն էլա թակավորություն, հետո ինչ ադ, ակրքիր, առաջ, հավայել, կասեք, արդյող, կլինի այհամը։ Ումն այդա քրկիր։ Փրկիゃ մեզի չարը։ Գնանք առաջ, հագիր Ռաֆայել, կասեք, արդյոք կլինի այնպես մի ժամանակ, որ հայերը ամբողջ աշխարհուն կմիավորվեն եւ մի բրոնզ կդառնան։ Լի հասնուքն է ասում։ Չի լինի նման բան, որովհետեւ չկա տենց բան։ Որտե՞ղ չկա այն ժողովուրդը որ բոլորը մի բронզ կենդառը չէ որովհետև 1000 ձևի քարտիկներ կան, 1000 ձևի կրթության մակարդակ կա, 1000 ձևի արժե համակարգով մարտիկ կան։ Եթե անգամ ընդունենք, մենք 10 միլիոնոց ժողովուրդ ենք։ Մենք կարանք ունենանք ինչ-որ մի գաղափար, որ սարկենք լավ պետություն ու մոդենանք, բայց մի բронզ կամ միավորվեն այդ հնարավոր չի։ Մարտը գարա հանուն գաղափարի շատ մարդկանց հավաքի, բայց բոլորը հնարավոր չի, տեսបាន չկա։ Տեսបាន չկա, հիմա հրյանների մասին հազարանգամ խոսում ենք, կան օρθոդոքս հրյաներ, օρθոդոքս հրյաներ, ովքեր դեմ են Իսրայել պետությանը եւ կարծում են, որ Իսրայել ժողովրդի կամ ասսո անդրյալ ժողովրդի առակելությունը կայանում է տարբեր պետություններում ապրելով եւ ասսո խոսքը տարածելով երա սպեչի մի ինչպես ասում են երկիր հայրենիք օրթոդոքս սիրաների դակտրինան ամտեք կարդացեք այնույն է խոպոպիկներով բարոններ են եվ այլ, եվ այլ. Իսկեն, դել, կարադու, համա, որ ի՞նչ մortuz գլխակտեր են դնում եւ այլն եւ այլ այսինքն չես կարա դու միլիոնավոր մարդկանց համավակես մի գաղապալի շուրջը քրիստոնեությունը որ քրիստոնեությունը հավաքեցին զորով շարով սրերով բhrtում էին այն ինչ որ քրիստոնեությունն արել ոչ մի ցեղասպանություն չի հաշվել դրա հետ։ Արդյունքում թե զերական ժողովները արեցին, բաժանվեցին, դրան կաթոլիկ եւ ուղփար, հռոմեական կայսրության բաժանումով Բյուզանդիան դարձավ օրթոդոքս եկեղեցու քաղաքը Հռոմը կամ արևմտյան Հռոմը դարավ կաթոլիկ աշխարի կենտրոնը եւ Հռոմի ጳպը հենց լավագույն ապացույցներից պետք է հռոմի ጳպը Վատիկանը եւ նույն վատիկանը են, հռոմի ինձ ጳպը չէր կարող ընդունել ոչ թե քրիստոնեական աշխարհը տਾਕիցս թռնում ա ախպեր ջան եւ ի՞նչ արեց իդեպ շատ հետաքրքիր է անոնը ինչ էր պիոս պիոս էր այդ հռոմի ጳպի անունը 12-րդ էր կարծես մտի բայական չի սկսեցին ինչը գնան գравեն Իսրայելը խաչակրած արշավանքներ եւ այլն ու ելի քրիստոնեության կամ նու մարկային գործոնի մասին չեմ ուզում կրոնի կրոնը չի կապ կապ չունի կրոնը ᱥթե մարկային ագահության անգրագիտության դեպիլության արցունքում իսլամը ծնվեց տարածվեց եւ այսօր մա բյուզանդիան որը մեծագույն այսրացուն ու քաղաքկրթության աշխարհի իդեփ հայերը շատ կարևոր դերակատա, թեպետ մենք ծշնամի այ եղե մեզ մեծ հալածել է, բայց շատ քայսրեր կան, ովքեր էթնիկ հայեր են, ովքեր բյուզանդական գահ են բարձացել։ Դե Լևոնը եւ Լևոն 3-րդը, կարծում։ Լևոն 5-րդը է չի խառնի Կիլիկիայի։ Ա ինչ արեց այս որվադրության բյուզանդիան Ստամբուլը։ Բիզանդիի քաղաքը հետո Կոստանդինոպոլիս, այսօր Ստամբուլն է։ Բիզանդիան էլ Թուրքիայա ու Անդարնալիա ու Այասոֆիան մսկիթա։ Միշտ է Էրդողանն աղօթում գլխաբերեվում Քրիստոսի պատկերը։ Էս էլի գալուսեն քենց մարդկային անկշտության, ագաության, որ ուզում եմ ասեմ, անգամ քրիստոնեությունը, որ թվումա Սուրբ Հայսային, անգամ չկարողացավ սաղին հավաքել մի տանիքի տակ։ Հետո ինչ եղավ։ Գաթոլիկ աշխարհը որտեսավ բարտվեց, թուրքերը մտան քո պոլիս։ Մարտին Լյութեր Քինգը, չէ, Մարտին Լյութերը Քինգը, չէ, Մարտին Լյութերը հայտնվեց ու լյութերանստվան բերեց, կամ հետո դարrgba բողոքական եկեղեցի եւ Բրիտանիա باندې այդ գործով գնացին։ Բաժանվեցին։ Հետո դրանից այդ հետ բաները աղանդավորները, բան, այսինչ էս դարcial անջատողական քաղաքականությունն է porçekem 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 միջի վիmae porçekումն է porçekած վիճակը 100% հաս վերլուծություն ասում են արինեն շնորհակալ եմ այո սփյուրքն էլ տարբեր արժեհամակարգերի մարտիկ ունի իհարկե դե նայեք հիմա մեր հասարակությունն եմ ասում հայաստանյան հասարակություն հետ շփվում եմ սաղի ծավ տանում սիրում եմ հարգում եմ ապրել մի մասը ասում է մեր Ամեն ինչը պիտի լինի Ամերիկայի եւ Ֆրանսիայի հետ կապված կամ Արևմուտքի հետ կապված։ Ճնշող, ուրեմն, մեծ ամաստությունը անկախ ամեն ինչից, մեծ մասը, ասումա, չէ, Ռուսաստանի հետ, ռուսները եւ երբեք չմոռանանք, մենք 3 միլիոնից ավայք ունենք Ռուսաստանում, որը այդ հաշվի պիտի նստենք։ Երբեք չմոռանանք, որ մեր հարուստ մարտիկ ռուսական արմատներ ունեն կամ ռուսական բիզնեսի մարտիկին։ Հայաստանի սահմանները պահվումա Ռուսիա կոմից։ Բոլոր ռազմավարական կառույցները Ռուսաստանինն են։ Ատոմակայանն է սա, ե<li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li><li> որ իր վրացի հալով որ մենք հաջախ իրancs այդ մրցում ենք։ Ինքը ի՞նչ ալեց։ Ճնշող մեծամասնությունը Վրաստանի սահակաշվիլի այդ հեղափոխության շնչով թեքվեց դեպի արևմուտք։ Թեքվեց դեպի արևմուտք ու ասեց. «Չէ, Ռուսաստանը կայսրությունն է, բռնապետությունն է, լավ չի, բայց վրացիները քիչ սփյուրք ունեն Ռուսաստանում» Շևառնაძեի ժամանակաշրջանը։ Իրանք թեկ្វեցին գնացին ու արդյունքում ի՞նչ եղավ։ Բուշը, Ջորջ Բուշը 2003 թվականին եկավ Թիֆլիս։ Թվ, Թվ, Պետք քարտուղարները քանի անգամ եկան։ Երեք չարաչի օրը Պենտագոնի ղեկավարը եկավ Թիֆլիս։ Թիֆլիսում ի՞նչ հայտարարեց։ Դες բան դուք չեք պատկերացնի Հայաստանի օրակարգում դա բան լինի։ Պենտագոնի ղեկավարը եկավ Թիֆլիս ու ասեց Ձեր տարածքների 20%-ը օկուպացված է։ Հասկանում ես դա ինչ հայտարարությունն է։ Պատկերացում ես մի հատ Lil Treysin, մի հատ Despan-ը մեր, մի հատ գնում assassin-ի գալիս է իշայն ոքեբուրուն, բա Պենտագոնի ղեկավարը որ գարած էր Սյունիկում մտել են, այսքան կիլոմետր առաջացել են, ինչ սև, այդ ինչ լիճա, Parslich-ը, Sevlich-ը կարողը տանի այդ էլ այս Sevlich-ի մոտ եկել են օկուպացրել են արցախը գոնե լղիմի սահմաններով հայաբնակա դες բաներ ասի, ի՞նչ ասելու։ Ի՞նչ ասելու։ Գոնե հեթեւ մենք նախ այդ պլոճիկը ճունենք, ազգովի շրջժենք, իգուտ է պիտի շրջժենք մինչև քարիվը, ես Երևանում որոշ ասուլիսներիի մաստակցում ասում էին, որ շրջժենք Ղարաբաղը կկորցնենք շառունակեմ միտքս, թե չէ։ Մենք չշրջվեցինք ու Ղարաբաղը կորցրեցինք։ Ինչ կլիներ այն ժամանակ, մենք շրջվում էինք ազգովի 12 թվինդó լինի։ Իմ համար կապչունի Սերժ Նախոճարյաննա Նիկոլնա բանը այս Երևույթն եմ բացատրում։ Մենք ազգովի շրջվում էինք արևմուտք։ Ու իդեպ շրջվելը չինը շահագում տշտամի լինել Ռուսաստանի հետ բաց արձակ, որովհետև մեծ հաշվով ռուսաստանը մեզնից վրաստանի կամ ուկրաինայի պես տարածք չէր ուզում, ուզում էր թուրք, այսինքն ռուսը շահագրգիր կոմա, բայց ուղիղ արճակատումը իրա հետ չի ինքը երրորդ անձը։ Մենք 12-13 թվին շորջվում էինք եվրոասոցիացիան համաձայնագիրը կնքում էինք ալոչտե սերժի միգիշերվամեջ, ստորագրումը մենք արտածանք մաքսային միության մեջ։ Դա դավաճանություն չի, դա տարածքների հանձնում չի։ Չեմ նակես մարտա 1-ի վրային ամեն ինչի գցում։ Բայց էլ աբա ազգի ճակատագրի, սերունդի ընթացքի որոշումա դա։ Իմ երեխեքը ես ծնողները, տատն ու պապը, ապագա սերունդները ինչ երկրում են ապրելու որոշելա սերժը։ Մաքսայմիուտյան, ռուսական կայսրության տարածքում, բայց որոշումները չեն հարցնող ժողովրդին։ Ну ինձ է ոնց որ օրնակ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ասում են չեն հարցրել ժողովրդին որոշել են ո՞վ ոնց պիտի ապրի։ Բանունն էլ է դե պիտի որոշեր ո՞վ ոնց է ապրելու։ Ես չեմ ուզում ակսային միության մեջ ապրեմ։ Ես ուզում եմ հիմա ավտոն Porsche-ը ուղարկեմ կամ Mercedes-ը կամ Zaporozhets-ը ուղարկեմ Երևան, ես ուզում եմ նորմալ ակսային վարկերը մուծեմ եւ ոչ թե ասեմ ակսային միության երկիր չի եւ այլն։ Եվ ամենակարևորը էս միտքը գրեմ չմորանամ։ Մաքսային միության մեջ մտնել մի երկրի հետ, ում հետ դու պետական սահման չունես, դան աբսուրդ պիտի լինի։ Մաքսային միությունը, դա այն է որ Մաքս չես մուտում, չէ՞, Մաքս ջան, սահմանային բան չկա Պամուժնի։ Մենք սահման չունենք Ռուսի հետ։ Ավելին ասեմ, Ադրբեջանի ու Վրաստանի տարածքով է սահմանը, Ադրբեջանի սահմանով դժտամի ենք չեն կարա անցնենք։ Վրաստանի Սահմանովել վրացին ա ռուսի դաշնամին։ Հասկանաս էի ինչ ֆանտաստիկայ եմ քեզ ասում։ Չկա այդենց բան, այդ տրոգիկա չկա մեր հասարակությունը չունի այդ տրոգիկա չկա։ Չկա։ Չասա, դու ես մենակ ցակ պրոֆեսոր, չէ։ Չէ։ Մեր հասարակության ճնշող մեծամաստությունը շատ անկիրտ եւ հիվանդ հասարակությունն է։ Ճնշող մեծամաստությունը կան փայլուն մարդիկ։ Փայլուն մարդիկ։ Ուղղակի թե ըն համեստ են իրանց համար նստած են չեն մخرջվում, չեն խառնվում, իրանց պետքի, իրանց dard-ը դարլամիշեն լինում, ըստավ գնաց։ Մնացածը ասում են, հա գալիս են չի պատավոր են։ Այդ հասարակության հետ ինչ խոսաս։ Հիմա 12 թվականին շրջվում էին կարևմուտք։ Եվրոասոցիացիան համազայնագիրը, որ Բրյուսելը մերավ կողելով աչքներս ստորագրում էինք եւ սկսում էին Եվրոասոցիացիան պայմանագրերը կյանքի կոչել։ ՆԱՏՕն հաստատ ասում էր, ոնց որ Հայաստանի համար ասեց. «Դե, մեր դռները բաց են, փող ա տալի եւ այլն, որ բանակը կքatáելա գործվի, էս էս էսես, որ պրեսպեկտիվայում ապագայում կարողանաս մտ գործել անգամ ՆԱՏՕ, այսինքն արդեն մենք դառնում ենք Թեկնածու երկիր Ադրբեջանը դիտի Հաստաստանում, բացի դեպի մենք Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի երրորդ ամենամեծ ցամաքային զորքը ունի եւ հզոր մանա ՆԱՏՕ-ի արդեն ինչ որ առումով նույն լեվելի մեջ ենք մտնում ոչ թե ուժով այլ գոնե քարքավիճակով Ռուսաստան ի՞նչ է անելու, օքեյ, կարող է եւ տարածքային կորուստներ ունենայինք, ինչպես երբ հիմա ունենք, բայց այդ տարածքային կորուստները կարող դիտարկեր, կլիներ, է արևմուտքը դիտարկել որպես օկուպացիա։ Եվ աղը միսուր կլիներ, ինձ գցե բանակցելով լինի քաղաքական ճնշումներով լինի եւ այլն հետ վերցնել։ Որտեւ գրաված հողը, որը հիմա եւ ստորագրած հողը, հետ վերցնելը գրեթե անհնար բան է։ Գրեթե անհնար է, թե ինչ որ մի տարածաշրջանում պատերազմ լինի, հերուտոնից եղից, չգիտեմ, իշտ լինի որ հողը հետ վերցնի։ Որտեւ գրած ստորագրած եւ պատերազմի ընթացքում գրաված հողը։ Օկուպացիա չի, մենք ենթանում ենք, որ հանձնել է Հայաստանը։ Չնայեք գրավել։ Այդ շատalբեր, ասկինք այդ յուրիդիկցիայի առումով էլ պիտի քաղաքական ճիշտ լինես էլի, հա դառնում էինք ամཐըղի եւ 30 տարի հետո, չգիտեմ, իինչոր x տարի հետո միգուցե եւ կարողանում էին հասնել նրան, որ ինչ որ մի հատված վերադարձվում էր մայր հայրենիքին կամ ինչ որ կարքավիճակեր լինում։ Հիմա ի՞նչ է լինելու։ Ես գիտեմ, չեմ ասի։ Չեմ ասի։ Ոտոմոշմի լավան չի լինելու։ Եվ համեմատության համար Հոնկոնգը 49 թվականին, 2049 թվականին միանալուա Չինաստանին, այսինքն անցնելուա Չինաստանի, չինաստանի դիարապետության տակ։ Ինչի՞ եմ ça ասում։ Գենդ Հոնկոնգը աշխարի 7-րդ էկոնոմիկա, աշխարի ամենահզոր քաղաք պետություն ասեմ կամ տարածաշրջան ասեմ։ Բոլորովին Չինաստանի հետ կապ ունեցող, այնտեղ կոմունիզմն է, այնտեղ կապիտալիզմն է, այնտեղ աթեիզմն է, այնտեղ քրիստոնեությունը, բուդդիզմն է որտեղ անգլերեն լեզուն ցախկումա, որը եղել է մեծ բրիտանիայի գաղութը եւ մեծ բրիտանիան 99 տարով Հոնկոնգը արկաբիչակա տվել չորոշվածարկաբիչակա տվե եւ 99 տարով ավարտվում է 49-ին եւ անցնելուա Չինաստանի կազմի մեջ Հոնկոնգը։ Դե։ Այդ արդեն հոշու՞մա չի ինչա լինելու այսինքն հոնկոնգը որոնկոնգայի դիրա տտեսությամ եւ այլն եւ այլն եւ այլն իրան տվել են ժամանակ որովհետեւ ինտեգրվի եւ միանա այնտեղ որտեղ պետք է միանա ինձ գուցե ես էլ էլ էնց ինչ որ մի կարկավիճակ տային եւ վերջի վերջու արցախցի մասին երբ որ հաճախոսում են նույն հենց այդ ամենահայտնի արցախցիները այն ամենահայտնի արցախցիները գիտեք ովքեր ինձ գուցե ամեն ինչ պիտի անի որ հենց նույն իրենց հայրենակիցները հարևանները բարեկամները ոչ թե գային դղյակներ սարքեին հայաստանում այգիները կտրեին ռաբիս շենկեր սարքեին դամբարան հիշեցնող այլ միգուցե նային բազմանային զարգացնեին իրենց այս տարածաշրջանում որտեղ ծնվել մեծացել էին բնակչության թիվը աճացնեին գործարաններ սարքեին ոչ թե գային բագոններով Գայանային Երևանցիքի հաշվին եւ արցունքում հանգեցնային լարված հարաբերությունների 2000-ականների անեկդոտները չէ քիշում այդ մեխանաները, որ Ղարաբաղի նշանով իբր ըստիկանները չէին կանգնածում այդ պատմությունները կարողա մարսի վրա են պատմել 2008 թվականին երբ որ չէ 8-ը չէ 7, 2007-ին ազատության հրաապարակում միտինգ էր լեվոնի միտինգներ ես նոր-նոր քայլեր էի իրականացնում նրակրության մեջ դա գորացին որ ազատագրել են կարծախը հետո գորած ըստ Ղարաբաղը մերն է Ղարաբաղը մերն է դեղից մի հատ Ղարաբաղցիկին շուր եկավ կադրի մեջ նայելով ասաց շաշեն ասมะ Ղարաբաղը մերն է Հայաստանն է ինձը ահա ոս մտցում արմատացելա որոշ հայտնի արցախցիների նաև վերաբերողքի արձնքում ցավոք սրտի հարգելի րաֆայել ասեք թե ասենք թե հայտարարեց մինչ այդ էլ հայ, հայտարարում էր բայց երբ վրաստանը նրանց օգտության կալիք ուներ ինչ ասացին ասացին մենք ձեր պատճառով ռուսի հետ չենք պատերազմի մարի թումանյանն է ասում հա կարող է հիմա չեն պատերազմի ատեսեք էլի բան են անում բարեկամներ քաղաքականության մեջ մի անգամից չի լինում այդ ամեն ինչը հիմա չեն անի պուտինի ռեժիմը կանցնի պուտինը պոզեր չի հանելու իրանք ստրատեգեն ամերիկան ստրատեգ խելոքների մասոնների ստեղծած երկիրն է բրիտանական ամենափայլուն հանճարեղ մարդկանց ովքեր եկել են այս երկիր իրանք հերրատես քաղաքականությանը բարը merpes eskan pstik pstik որ վաղը չգիտի ինչ ալ, տենց չեն։ Հսկայական դեղ տասնամյակներ առաջ ծրագրեր ունեն։ Իրան գիտեն Ռուսաստանի պատմությունը՝ թույլ ուժեղ, թույլ ուժեղ, թույլ ուժեղ։ Հիմա իբր ուժեղ ժամանակն նա, որտեղ Յելցինի օրոք հայտարարություններ այնիշու Ռուսաստաններ։ Իրան գիտեն, որ Պուտինից հետո եւ ցանկացած բռնապետական ռեժիմ, որը 20 եւ ավել տարի տիրում է երկրին, Եվ ոչ մի przyемник կամ տեխնացու չի աճացնում եւ հասցնում է ժողովրդին մի մակարդակի, որ ասում է, ես լինի Պուտին, τόքտո, ու նա ժողովրդը նեթու դրուգովա կանդիդատա, այդ երկիրը կանձվում է, այդ դրա ինչ հետո, ինչպես եղա Բրեժնևից հետո։ Բրեժնևը արդեն մեռնում էր Հազիվեր քայլում։ Չգիտեր այդ պոլիտ բյուրոն βέρչե ով ա։ Որովհետեւ ընդդեղ միա Բաններ Անդրոպովնա, միա Չեռնենկոնա։ Անդրոպովից անամնացել, չէ՞ս չնա մնացել։ Չկար ուրիշ տեխնացու։ Արդյունքում տեսակ ինչով ամեն ինչ ավարտվեց, քան դվում է։ Մանավանդ 20 եւ ավելի տարի մնում ես իշխանության սաղ արդեն կոտակտեն պարկում, սաղ քես կծնում են, սաղ եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Չկա այդ առողջ փոփոխությունը։ Հիմա նույնն էլ իրանք են հաշվել, բette դեպ ու ցինը լավ արմարտ ասում է սահմանդրությունը փոխեց 8 տարի էl թողնա 8 տարի պատմության համար կամ երկիրը քանդելու համար ի՞նչ է մեն այսպես կոչված հեղափոխությունից անցելա 4 տարի նո 3 ու, երեկ ու կես երեկեր երկ երկիրը քանդելու համար ինչս խնդրոմա 9 տարին կամ 10 տարին։ Ինչ հաշվել են։ Դրաམ་ հեսա որ ընդք քանդվի։ Ես Ռուսաստանը ցավոք սրտի, ցավոք սրտի անխուսափելիա Ռուսաստանի անկումը։ Ռուսաստանի նոր պետություններըն անկախանալու։ Եվ այդ Պենտագոնի երեքվա ռեկավարի հայտարարությունը, որ ձեր տարածքները օկուպացիայի տակ են, դա գրած ստորագրած թուղթ է։ Օկուպացիա է տակա, երբ որ վախտը գա, մենք վերаկանգնենք գուցե հարավային հյուսիսային ոսեցիան կմիանա իրար կդառնա ոակի ոսեցիա եւ կմտնի Վրաստանի գազնի մեջ ով գիտի մեր բանակայինի միջ հայտարություն են անում ալիևը ասում է մայրաքաղաքից ինննա ոչ ոք չի արձագանքում ոչ ոք չի արձագանքում ես լարիֆ փոփոխությունա ռուսաստանը ցավոք սրտի պատմականորեն այնպես է ստացվել Որ հայ ժողովուրդը լուզերների հետ է։ Էդ էլի խելքի մասն է խոսում։ Էլի խելքի մասն է խոսում։ Պատկերացնենք մարդը։ Պետությունը դարձնենք մարդ։ Մարդը շփվում մարդ է հարուստ մարդկանց հետ, գործարար մարդկանց հետ, ղirth մարդկանց հետ, քաղաքագիրթ մարդկանց հետ, լավ ընտանիք, նորմալ մարդկանց հետ։ Էդ մի մարդուն պատկերացրեք ու մարդը օրսով խոսում է գող ավազակների, խափեбаների, կյանքում ոչինչ չհասած դեմագոգ փնթի անշնորհք մարկանց հետ։ Տարբեր մարկանց մասին ենք չէ խոսում, տարբեր արժե համակարգեր ունեցողներ։ Հիմա Հայաստանը իր պատմության ընթացքում գոնե վերջին լուզերների վատերի հետ է շփվում։ Նու տարածքային առումով, աշխարհագրական դիրքի առումով կարող է տանի Պարսկաստանի հետ ենք ասում ենք եղբայր, սաղ աշխարը պարսիկի դեմա ապաժամիջոցների տակ ճռումա։ Հետամնած 18-րդ դարն է այս Պարսկաստանում։ Մտրակող կնքած մտրակողների բան։ Ռուսաստանի հետ ենք ամբողջ աշխարը սանկցիաներ հա Ռուսաստանի դեմ։ Ինչ է կուզում։ Ինչ է կուզում մենակնաբար, ես էսպես պիտի լինի։ Ու վրաստանը Ամերիկայի հետ է, եվրոմիության եվ հետ, Գերմանիա, Բրյուսելի հիմնական, Բրյուսելի հետ է։ Լարիվ ուրիշ վիճակներ են խոսում։ Վրաստանում գալիս է Բուշը, Վրաստան գալիս է Բանը, Քովին Պաուլը, Վրաստան գալիս է Պենտագոնի նախագահ կամ ղեկավարը Վրաստան գալիս է այդ այն մի քարտուղարի անունը Կալևոր չի լավ, այդ կոնդոլիզա ռայսը, կոնդոլիզա ռայսնա գալի Հայաստան գալիս է ո՞վ։ Էմա մոմիլ մոմլոմլը դե բուրդիր մուրդիր դրդր Չարլ Մեքով, Փարդրեկո, 6 հատ պատሸլով, 7 հատ պոզելով, կզելով եւ այլն։ Հայաստանը պատմականորեն լուզերների հետ է։ Որ այդ լուզերները ի վաղ թե ուշ պարտվելու են, որովհետեւ աշխարհական վիճակը փոխվում է։ Ռուսաստանը ցավոք սրտի, ցավոք սրտի անկում ապրելու Ռուսաստանից անկախանալու են պետություններ. Չեչնիա, Ինգուշետիա, Դագիստան, Ֆորշա, sure, Հաստատ։ Հաստատ չի քննարկվում այդ հարցը, մանավանդ Չեչնիան։ Չի քննարկվում այդ հարցը։ 10 տարի է դուսի 쌓են Կովկասում խաղացողներ են փոխվելու։ Թուրքիայախորժակնա փոխվելու, որովհետև 3 հատ թազա իսլամական պետությունն է անկախանալու ինգուշետիա, չեչեն, 다գեստան։ եւ հենց այնպես չի, որ են մուխտարզադեն կովկասյան մահմեդականների հոգեւոր առաջնորդ 타 ներկայանում։ Դես համար տարօրինակ չի, որ Ադրբեջանի մուխտարզադեն Ինքը չի ասում Ադրբեջանի մահմեդականների համայն ադրբեջանական մահմեդականների զադե մխտար ասմակովկասյան մահմեդականների հելի թուրքական փայլուն ապագային տեսնող դիվանագիտության արձուկ։ Իրանք հաշվարկել են, որ 10 տարի հետո, 20 տարի հետո, 80 տարի հետո ովկասը լինելու է հիմնականում մահմեդական տարածաշրջան։ Երեք հատազապետություններալ լինելու ինքը արդեն այնուհարսա բյուջե պրեզենտովատի նաեւ ու դолжность արդեն տեխնատորյալ լինելու։ Էս սենս։ Տաստատ այդ են փոփոխվում այս ամեն ինչը։ Դրա համար մենք հայկական դիրքը, հայկական պետականության ձևը հայ ժողովրդի համար պետք է հասկանանք, ինչ ալ լինելու։ Հախտող Հայաստանից 90-ականներին 400.000 մարդը արտագաղթել։ Հախտող Հայաստանից բնակչության 10%-ից ավելին։ 3 ու 8 հեր կամ իշխանային հաշվում։ Կամ 10%-ը 4 միլիոնեին 10%-ը արտագաղթել է հաղթող Հայաստանից։ Հասկանու՞մ եք պետության 10% արտագաղթելը դա ինչ են խոսում։ Պարտված Հայաստանից քանի տոկոսն արտագաղթելու։ Հարցը թողում եմ ված։ Ձեր կարծիքով ճիշտը օրինական ընտրված անխելքը թե կեղծված ընտրություններով ընտրված գիտնականը այքես հարց հարություն Մանուկյան Ձեր կարծիքով ճիշտ է օրինական ընտրված անխելքը թե կեղծված ընտրություններով ընտրված գիտնականը ես ապրում եմ դեմոկրատիայի սկզբունքով ցանկացած կեղծարարություն չեմ կարող ընդունել եթե ժողովուրդը ընտրել է ձեր ասած օրինական ճանապարով ընդրած անխելք թե ընտրությունը կեղծած գիտնական ան անկեղծ ճանապարով ընտրված անխելք որովհետեւ եթե հասարակությունը հասել է մի մակարդակի որտեղ ինքը կարա անկեղծ ընտրություն անի այդ նույն հասարակությունը կարա նաև այդ նույն ով ու մտրել է ասի դավայ դասվիդանիա ու բերի խելոքին համոզվի որ ինքը ճատա բայց մեր ընտրությունները որոնքս չեմ կասկածում որ արթար ու թապանսիկ են եղել հաստալ գիտեմ որ տենց որո야, եր, բայց, է որոշակի կարողան դեմանալ մուներ բայց էական արդյունքների վրա հաստատություն չի ունեցել մեր ժողովուրդը ընտրելա դա մեր ժողովուրդը ասելա ես տենց եմ ուզում ես դեմոկրատիայի կողնակիցն եմ որովհետեւ այն փրկիչները ովքեր ասում են գալիս են փրկել ու ես այդ փրկիչների օրոք ապրել եմ ես չեմ ուզում փրկվեմ ես ճնորակալ եմ իրանց փրկությունից Ես փրկիամ ես իչար է։ Դրա համար եթե մենք խոսում ենք դեմոկրատիայի մասին, իսկ աշխարում այսօրվա դրությամբ դեմոկրատիայից ավելի լավ համակարգ գոյություն չունի։ Իհարկե, անկեղծ ճանապարով ընտրված հիմար, քանզի թե կեղծել ա, բայց է, բայց ինքը գիտնական ա, ինք է, ինքը եկել է, բան չէ։ Կեղծիկի դեմ պետք պայքարել։ Եթե մենք ուզում ենք փոխել մեր երկիրը, մենք պիտի կեղծիկի դեմ պայքարենք, ժողովուրդ ջան։ Մեր մեր շուրջ այնքան հայտարարանք մի հատ իրավիճակա էլի է քերցիկ չի է դե չգիտեմ ինչա այն ինչ որ կատարվում է ու դա բոլորին կարծես թե զառ է տալի կնանք առաջ Ահա այո օրինականությունը շատ թանկ հաճույք է ամեն մեկի բանը չի եւ երկրորդը ես վստահ եմ որ հայ ժողովուրդը ինքը չի ուզում օրինականության մեջ ապրի Ոստահեմ ուրակի։ Մենք պատրաստ չենք օրինականության։ Օրինականությունը ի՞նչ է։ Օրինականությունը պատվաստվելն է, ասենք։ Ազգային ժողովը ընդունել է բանագից բանաձև, որ պիտի պատվաստվի։ Մենք չենք պատվաստվի, բայց մենք ասենք օրենքի երկիր ենք ուզում, որովհետև արդեն մեկ նախաբանությունը սկսում է։ Իրանք բան մեր վերապորցարկում մեզ ուզում են սpanեն հաջորդ քետը օրինագիցը ընդնվում, որ պիտի լինի սա։ Մեր յոգուրտը ամեն օրինագիցի դեմ ընդ վզում, ահա մենք չենք կարող ապրենք օրինական երկրում։ Հիմա տեսեք, հեսա Փետրվալին, այստեղ թագսրությունները սկսելույա։ Ինչ զուգարկելույեն եւ ամեն մի ամերիկացու, քաղաքացու ուղարկելույեն թղթեր, թե դու իշխան եկամուտես արել, ինչքանես աշխատել, ինչքանես ծախսել եւ ինչքանա քո հարկը։ Ամեն ինչ գիտեն դու քանի անգամես օկտագործեինք ինչես արել քարտը եւ այլն։ Պոդքասթն է Հայաստանում։ Հังարց այդ քարտային համակարգը մտցնեն, այսինքն որ պետությունը, պետությունը կարա մտնի քո բանկի account-ի մեջ, նայ դուքանի անգամ էս հացառել։ Ո՞նց գոծում է Հังարց Հայաստանտենս բան անեն։ Այսի սաղ մեր փողերը, որ լվա, որ լվանան, որ իմանան, որ կոնտրոլանեն արա ձեր ինչը կոնտրոլանեն, դուք ինչիք, ինչը կանեն, այկա տեսայելի։ Փարապների միությունն է։ Ինչը կոնտրոլանեն ինչը որ ալնի որ դիվանի վրա էսք թույշով էս պարկած թե այն թույշով էս պարկած սաղին տեսա ում հետ առավոտը 11-ին մեքենայի հետ խնդիր կա ժամը 11-ին գնացել եմ իրա 15-րդ վարտալում էր իրա օբյեկտը սենց ասեմ այդ փողոցի համ դուրը փակա համարն գրած դուր համար է գրածս մեն ծուր համարը գրածա զանգում եմ ասում եմ ախպեր ջան եկել եմ ես էմ եկել եմ սենց բանապետք អսեց այახبيرអារាវត់ ប៉ាលុសով կգամեսա որបა 3-րդ որ քեսին որ 11-ից 5-ը արդին հասկանում ես էսա իրավիճակըអារាវត់վա ժամը 7-ans 8-ին այսինքն ամենա զիլ ժամանակում երբ որ մանավան տղամարթ ամենա ուժեղը ու պետք է تاسو գործիպտի գրես ջենջես እንտեղ հաշវարկը տանես ինչ որ զբաղվում ա հա մասնագիտությամբ ամենաման են քնած են 11-ին զարդնո մի հատ կոֆե, ինչ հրաշվել, ինչ բան, սաղ անթրաշ։ Պاسկանում եմ։ Իս մեր մտածելակերp այս մեր մոտեցումնա։ Մինչև ժամը 7-ին Երևանյան փողոցները չձրնան, մինչև սաղ գործի շտապեն, մինչև հասարակական տրանսպորտը գործի շտապող մարքանցով լծված չլինի, ոչ մի ական փոփոխություն։ Բացարձակ რომ انا մի հատ էի տարքել բանկա, մեր հասարակությունը ա, ինքը խաղի կանոններա գրել ու սաղին ուզում է այդ խաղի կանոններով ապրացնի։ Մեր փոխարեն արդեն ամեն ինչ որոշած է։ Էսի ճիշտ է, էսի սուտ է, էսի սխալնա, էսի սարփություննա, հասկանում ես ու դու մանավանդ դրսից եկած ես, 10 տարի դուրս եմ ապրել կամ 1.50 տարի դուրս եմ ապրել, մեկը հանկարծ գալիս է այդ հասարակակ ու ինք асоմա մի ոպե եսի սուրբ հա կամ սա ճիշտ է սա բան դու դառնում ես իզգոյ հասարակությունը այդ սյոթի սովետական մսաղացի մեջով անցած հասարակություն որ սա պիտի նույնը լինեն նկատում եք 90-ականների հիմա բացեք ձեր տան ալբոմները բացեք ձեր տան ալբոմները ու նայեք մեր անցյալը սա ղս նույնն են նույն, նույն բլուզկե կով փախլավա սվիտերներով բրթից Կանայիք, նույն կանայք նույն ձևի սանրված խոսնջուր հավակած բանկ հղած մեջը մազերով կարմիր գույնի պամադեկով նույնը սախ նույնը որովհետեւ էտեր ինկուբատորի ժամանակաշրջաններ էտեր ովոր կարող է թուրքիայի ട്վիտերներ বেরում էそれ বেরում են սախ նույն նույնն նույն, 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 է նույնն է նույնն է նույնն էի չքար էտ ազատությունը հանդերցանքի մեջ մտածելակերպի մեջ ընդրության մեջ հիմա մեկը ինձ է նայում մյուսը լեքթայալ լսում, մեկը ռաբիզ երկա լսում, այսքան ընտրությունը եւս կարեւոր է ազատությունը, այս ընտրությունն է ազատություն։ Հիմա այս սուրբ հասարակությունը, որտեղ ամը ինչ որոշվածա, դու գալիս ես ու հարցեր ես բարձրացնում, հասարակությունը քես ջախջախում ճաղ է։ Ոնց թե դու անգարծ ասում ես, որ, ասենք, չգիտեմ, Տերյանը հեղափոխական էր, ո՞նց կարալ այդ ազգից տղեն այդ տուբերկուլյոզով հավկա՞ս դու հարցես տար antisense ես, ես չեմ ասում ինքը vat նա ես չեմ ասում իրա պոեզիան ես ասում եմ որ ինքը հայկական պետականության դեմա գործ է ինքը ուզել է հայաստանը խորը թայնացվի is goy-ի անկամից եկեղեցուն կպնես քелքդ հացի այդ էսկերը այդ փետերով տերտերները գան գիտես ինչ կանենք եւ այլն որ հանկարծ ասես մի ոպե ինչի այ ասենք sense ձևի կամ մենք հիմա պետքա սա Եթե են որ ասենք բայրակ թարի տակ տղեկեն ընկի։ Ինի անկամից վրա կան բավոց եւ այլն հարցը դնեն որտե որ պետքա։ Հիմա այս հասարակության մեջ ուրեմն մեխանիկայդ կապված խնդիր կա, ինչի՞ն պատնում սա։ Ինչոր մի սարքեր հանեցին մեխանիկայդ ղեկի տակից, դրանից էր պետ փոխել։ Գնացի դաշոբորդի մոտ ինստանտ զոմբի չգիտես, սաղ ջարդած, սաղ կեղտոտ, յուղի մեջ, այлма ստեղել կան։ Հիմա ավտոյա քշում ես, գարա խնդիր ուննա, գնում ես դիլեր սերվիս կամ բադի շապ կոչվածները կամ մեր զոխբճողի գարաժը։ Ստեղել կա, ինքը ինչ որ չի ասի ստերիլ հակածա, բայց ինչ որ մուկ կապույտ շորա, որ յուղի հետքերը չերևա, ձեռնոցովա բան նորմալ ծիրուն հա մեր մոտ արա յուղը կաթումա ճո ժեշտերա թափած մեքենայա շուրտված պագրիշկի քեն վառած մրոտ իրայլեսը ցենս ֆրոնտից ներկած բանով պապիրոսը շուրթերի ծերով բռնած բան ցենս դուսա գալում ու փոստից է ինքը դուս գալի դու լեգապատար դի խաչակնկվես կարողա հոկիա դեմ դուս եկե բան ցենս ինչա պետք փոստից դուսա գալի գելու խանած այ մարդ ինչ պիտի ինձ պետքը լինի փոստից կապչունի Ասացի կներեք, այս սարքից ա պետք։ Կարողա օրիգինալը ունենակ, պետք է մեքենայում փոխել։ Դա տենց երևի շատ դի귿 խոսացի։ Փոսից հելածը տենց բաներ չի, ա շկերը ճպճպ ծրեց, ասաց՝ չկա, չէ, չենք ուզում։ Հետո այն որ միանգամից այդ Երևան սինդրոմը միացրեցի, ասեցի այմարդ, ում հետ դու ոնց ես խոսում։ Ասացի մեռնեմ սրտի ցավը տանեմ, էսի են տակից խադ, բան են կարը, բռճկել են, որ յոժիկա անունը, էս յոժիկից կարած մի հատով մի բանանես խփենք վրեն, էթան պողվեմ։ Ասաց հա։ Ունեմ։ Ու գորած էսիմ սքեր, սրքեր, սուքեր, սուքասեր։ Էկա սուքեն, ասաց հələ մեր մի հատ աղբորը ճամփի, հələ նոր եմ եկի արդեն ճամփում են։ Բերես դրես եղավ։ Ահա հասարակությունը ունի իր խաղի կանոնները։ Դու չես կարա մտնես հասարակության մեջ ու դե իմ կարծիքով ասում եմ, մա անծանոթ մարդ ա, անծանոթ մար, միջավայր ա։ Ես մի 8 տարի այս փողոցով չեմ անցելս ի կամ 20 տարի իներևի չեմ անցել։ Իդեպ էт նոր բացած փողոցներով ընդհանրապես չեմ կարող քշել։ Գնացի assimilation standpoint մարդացի բարև ձեզ կներեք կարելի ասա է մัง갈ի воронуում են փնջ ինչ вороնել ինչ փնտրել այնպես բարը չեն լսել կա ուլադի նալատկա ազիզ յոժիկ զըմփստել պրծ էս կամ բան գնացինք առաջ эсպես են սովորացրել ժողովրդին зерքը մեկնաց ժորտը սիրում է, իմ ժորտը սիրում է մղկտալ։ Մղկտան, ժողովուրդը։ Մباح որ ասում է, լավ, էստեղ չկարթամ, իջա։ Այս հավը տանեմ հայ տղամարդիկ։ Դե ի՞նչ են, ի՞նչ չընտարաստենք էլի, որովհետև տեսեք, <li>քը լավ կարքին տղեկի ջան չեցի բիզնես եմ վածը։ Ես տեսա տղեկի օվքեը զբաղվում են э, այսինքն մատուցողությամբ եւ դա անում են բարձրակարգ պրոֆեսիոնալիզմով ու իրանք մասնակետ չեն։ Փարքուպատիվ իրանց ամեննայն անկեղծությամբ ու մենք աճեցինք այդեղ հաստատ։ Մենք վերջապես հասկացանք, որ մատուցողը այդ շատ լուրջ, շատ եկամտաբեր, այս դեպի մատուցողներ կան տունտեղ առանձին շատ եկամտաբեր, շատ բարձ և շատ, ոնց ասեմ, առաքինի չէ, պիտանի, շատ պիտանի մասնագիտությունա։ Մենք տասնամյակներ շարունակ մատուցող բառը դիտարկում էինք որպես նեգատիվ բացասական։ Մենք փոխեց, մենք աճեցինք։ Այսինքն մատուցող անկեներ քես սпасարկում, քես խորտիկներ առաջարկում ես ապշեցի, որ լսեցի ֆրանսեր են խոսածով հայ տղեն։ Չասեմ ռեստորանը, այդ բանի վրա, Թումանյանի վրա, լավ ռեստորան։ Խոսում ա ֆրանսերեն։ Հիացա, հպարտացա։ Ու բարձրո՞ւմ է ինքը նաև սովորում դասից հետո գալի աշխատոմա, որ վարձ ստանի տա։ Փարկու պատիվ է տղեկին, այդ մարկանդ մա։ Անտա է մարկ ոչ թե, արա լավ, արա ոչ մի բան էլ չկա սառը սուրտա եկել են ծախ են երկիրը հասկանում եմս հիմա եթե մեր հասարակությունը տասնամյակներ շարունակ դիպլոմա ա ռ է չի աշխատե անհայտ ծակման մարկանց հետ է նստել է որևէ ինքնակրթության քալ չի արա օտար լեզու չի լսե որտե սովորի չի լսեր անպետք չի ախպեր բա մենքը չի համալ բա մեռնեմ սրտիտ որևէ հոգին լցնելու քայլ չի արը բայց էդ երկիր ցախել չի էդ է երկիր ցախելը այսինքն հասարակությունը երբ որ լիներ այն հասարակությունը որ մտերով تنس աշկերը կհաներ այն մարդու ով որ կբռնանար իր ազատությունների իր սրբությունների վրա էդ հասարակությունը չկա ողակի ներ հասարակություն թո հասարակությունը թոշակառու մտածելակերպով հասարակությունն է հետ չտա որ էս ամտում ենք ռուսական կազմը, արա շատ լավอ่ะ, արա թոշակը ընտիր, իշք 400 դոլար թոշակը ընտիրա, այսինքն պետություն, պետականություն, երկիր, դրոշ, գիրմ, չկա, որովհետև չի եղել, որովհետև այդ մարտիկ չեն ապրել այդ հասարակության մեջ, չի եղել հիմ մեր ծնողների սերունդը մեկը ամենայն հարգանքով, ամենայն սիրով, իհարկե ոչ բոլորի մասնախոսքը մաս ճնշող մեծամասնությունը պետականամեծ մտածելակերպ չունի չկա այտեն զգացմունք իրancs համար որտեղ չեն դպրոցում չեն երկել մեր հայրենիքի դժվար անտեր կամ ազատ անկախ հիմա ասա թե гимնի voraki մասին չեմ խոսում զինանշան չեն կպցրել դոշտեն իրանք երկել են սայուզ նյույուրուշի մը ռեպուբլիկ սովետսկի դամ չգիտեմ դեռ Լենին Պապին մեռելա մատը միտե քնելա այսին է այս մակարդակի մեջ է դրա համար ամփոփ ենք անկյուններ, ամփոփ ենք վարգի ռաֆայել դես կարելի է անվերջ լսել չունեն գրագետ հասարակություն ու ցանկություն էլ չկա սովորելնելու սովորելու, ահա բրավո, Սիրուն Փողոսյանն ասում սովորելու, այո, չկա ցանկություն սովորելու, որովհետեւ էս դարում անգիերտ մնալը դես հիմա ի՞նչ են ասում Այս դարում ես ինձ թվում է ամենա գեղ բանը այդ անկերք լինելն է ու դա գիտես ինչի է հավասարազոր անգամ ֆիզիկական գեղեցկությունը զուտ પરાապացությունը եւ այլն ելի ինչ որտեղ կարող եմ փողի հետ ժամանակ չկա։ Բանն ասենք, ինքը կարա սպորտզալի սպորտահաղ<li>չի գումար չունենա, որтеп ոնց հասկացա Երևանում դա թանկ հաճույք է, ամեն մարջիկara գնա սպորտահաղ<li> եւ այլն, բայց ինքը կարա առավոտները վեր կենա եւ վազի։ Նույնը ըստեղ, ինքը կարա ինչ-որ feik աղջկան խոսացնի, բայց մի հատ հոդված չկարթա։ Ամենայն անկեղծությամբ մի օր չկա որպես մի հատ հոդված, գիտական, կրթական, ինչ որ բան, մի հատ հոդված չկարtham։ Ինչ ստիպում են, չէ, ես այդ մաստագիտության մեջ եմ, ինձ հետաքրքիր է մի նոր բան սովորել, որ ներկայացնեմ ռադիոլուսողին, հերոստատիտողին, դoproցում երեքից 5-ան պատմեմ, վերջեվերջո ժողովներ անենք եւ այլն եւ այլն։ Ասեմ ավելին, քանի որ դoproցից խոսք գնաց, այս լրիվ абսուրդի թատրոնն է։ Ուրեմն հայտարություն էինք տվել նոր ուսուցիչներ էին պետք։ Որոշ ժամանակ առաջបាន եմ ասում նոր խմբեր են հավաքում, իդեպ դպրոցի մասին լրիվ Los Angeles-ի հայեր լավ ծրագրեր կա, մեծերի դպրոց ենք բացում հիմա, մեծերի դասարաններ 40+ տարիքի, այսինքն ծնողների տարիքի եւ ա, ավելի խմբեր են հավաքում մեկտաբանություններում գրեգ եթե ուզում եք իսկ Եվրոպայում ու Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցների համար նոր մոտեցումներով դասալաններ ենք բացում նոր մանկավարժներով եթեմ պատմում որ ուրեմն դիմեցի մի քանի սի, ովքեր հայտերը ներածրել էին բան դիմեցի բարձվումա 30 տարվա մանկավարժներ են ասում եմ բա ինչով է կզբաղվում հիմա ասում ենք գործ ունենք տնատուններն Բա ինչի էք տանը, တիկին ֆրանգուլյան։ Բա բրաֆետը էս կូវիդի պատճառով անցանք հեռավար ուսուցման։ Ահա, ասում եմ, այսքան տնից էք դասավանդում, ասում են, չէ, իմ ժամերը կրճատեցին։ Ասում եմ, ինչի։ ասած այտես սաղ ումովեր բաներ չկարացանք, բան մենք էլ այդ բա։ Ասում են, բայց ինչ կա ումի մեջ բարդ, որ դուք չկարողացաք հասմո դեսիմ իմ խելքի բան ասում եմ դուք փորձեցիք չստացվեց ասումա չէ էլ համբյուտոր համբյուտոր չենքե փորձé այսինքն մարդ մանկավարժ 30 տարվա մանկավարժ մնացել է գործազուրկ բայց չի էլ փորձել անգամ իր մասնագիտության հմտությունները մասնագիտական հմտությունները բարելավելու համար վերապատրաստվել տանը վերապատրաստվել հետ չի գնալ ա, համասարան դրա մենք հասարակություն ենք, որտեղ վերապատրաստում բար գույցի մի բան եկտեմ ու սաղ կյանքս կscan-եմ այդ։ Աշխարը գնում է առաջ, մենք էլի նույն ձև՝ նույն ցեղտալոգիաներով։ Այ, արա, պապազ որ անում էր, վատ էր անում, հասկանում ես։ Ես մի հատ լավ անցեր ունեմ, ուրեմն հյուրատնտեսական բաներով պատմեց, շատ լավ օրինակ բերեց, ասում է վերապատրաստվեցինք, բան եկել ենք ներդրում ենք անում գոմ, գոմ, գյուղացում բացածրում ենք, բան որ գոմի պատوانը պիտի մեծ լինի, ասումա ոնց թե մեր pap-ը առաջ այսքան մի պլաստիկ ֆորտուշկեն դնամ այն այդ կովաչեր ապրում սատկամ էր, բայց հետո ասումա մեր pap-ը հնարավորություն չուներ մեծ պատուհան ու մեծ ապակի ունենալու դրա համար էր փոքր պատուհան դնում այն ինչ որ կար։ Բայց չէ բոր նույն է տանասունը գրողը տանի ինքն էլ է կենթանի օրգանիզմ որգանի իրան պետք է արև իրան պետք է լույս իրան պետք է ջերմություն սերում տալու համար կատնատվություն տալու այսքան տարական բաներ papa papo որ անում էր վատ էր անում մեր ազգային գաղափարախոսությունն է papus վախտով papus վախտով մեր ապագան անցյալում է մենք հիմա այսօր ի՞նչ ենք ասում ծովից ծով ենք ասում քանի տոկոս է հիմա 700-ը մարտանայում։ Քանի հոգի ձեզնից դիտի երբ է ու ինչքան է տվել այդպես կոչված ծովից ծովը։ Այդ 70 տարին, որը 2000 տարի առաջ էր, մատի փաթաթան ենք սարկել ու կօգտանվել ենք ու կօգտանվում ենք։ Հասկանե՞ս, հիմա հույնը հույնը, որ ամբողջ աշխարհին այնքան բանա տվել, որ цабык сырտի մենք նամ только мечтать и мечтать скороста автомат хайнастеց դրանալեն սաղորը գանյատների մեջ ընկնում ենք զորերը ջարդապշուր են զորնել է հայը հստեց է հա գահավիժող զորը հա փոծերով կարիճներով հույնը ոնց որ ասի 알렉산드րիան египтусի ал렉산дрийան ալա 알렉산դեր մակեդոնացեն սակելա պիտի դառնանք միջերկրնա միջերկրնա ին հունաստան միջերկրան ծովա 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 է էգեյանա միջերկրական առողջ դրամաբանություն ցունի բացարձակ բացարձակ ահա ավաել ցավոք ճիշտ է ծիստեն ձեր բոլոր մաճբերումները մեկտաբանությունները Rafael, you why don't you support ազգային ժողովրդական բևեր? Նորինե Դալյանն ասում։ Սենց հարցին չէին տվել։ Ờ, որովհետև մի նախադասությամ կարամ բանանեմ, որովհետև առաջինը ես ստաբ գիտակցություն ունեցող մարդ եմ ինձ համարում եւ երկրորդ ամենակարեւորը ես դեմ եմ terrorizm-ին ես իմեությամբ ահաբեկչությանը դեմ եմ այդքան բան դրա համար չեմ քաջալերում ու ես վերջերս ապշեցի անուն չասեմ եթեերը կա ասեց տվեք ինձ 6 միլիոն դոլար ու ես կանդեմ ադրբեջանը լուրջի ասում Հիմա ծացի են որտեղ կարամ 1000 հազար հատ բաներ ասենք, իսկ ինչ երաշխիքներ, բայց որ հեսա զանգեմ անգերներից, դրամա հավաքանենք, բռնենք տանկ։ Բայց որ հանկարծ բան չարեցիր, ինչ երաշխիքներ, 12 միլիոն կտաս այդ ախպեր ջան, տոկոսը տոկոս է, բայց կարող է դա դեսիատին ամբիտի 10։ Հա, բայց կարող է սիրուն աչկերուի համար։ Եվ երկրորդը, եթե 6 միլիոնով կհանդում են կտենս բան թուրքական հզոր միасենց олиգարխիկ ծայրահեղ ինչ որ իսլամիստական էլեմենտներով երկիր։ Ինչի՞ է զես Հังการից ինչի՞ զես չի թվում, որ իրանք վաղուց այդ 6 միլիոնը ոչինչ Ալիևի համար, իրանք վաղուց չեն դրել հենց նույն Ձեր ասած 6 միլիոնը Հայաստան եւ հայ ժողովրդին կ handed լու համար։ Պարտասխանեցի ձեր հարցին։ Ոուսամայո։ Հիմա անկերներ, այսքանը այսօրվա համար շնորհակալություն բոլոր ջերմ խոսքերի համար հուսամ կարողացանք կարողացանք որոշ հարցերի շուրջ ինչ-որ մտկեր ունենալ այս հաղորդումը ուզում եմ դարձնել ամեն շափատիա ամեն շափատոր հանդիպել եւ զրուցել ձեզ հետ ուղիղ եթերում եւ պատասխանել ձեր հարցերին և կհանդիպենք արդեն յուս շափահատ, իսկ ինչ վերաբերում է մեր Եվրոպայից եւ Ռուսաստանից դիտող հայրենակիցերին, հայապահպանության մեր կենտրոնը, հայայական կրթական հարթակը եւ batsdas.com կայքը, որ խումբ է հավաքագրում, եթե ցանկանում եք որ ձե, ձեր երեխաները մոտ լինեն հայոց պատմությանը, հայրենագիտություն ուսումնասիրեն ը վերջը վերջը լավացտեն իրենց հայրենի իմացությունը եւ օտար ապելով ապրելով մի փոքր մոտենան մայր հայրենիքին ապա գրանցվեք մեր դասերին երիտասարդ ու փորձառու մանկավարժների ուղեկցությամբ նոր դասարաններ են կազմում հալուրավոր աշակերտներ են արդեն վստահել մեզ նրանցի հետ անձամբ ես եւս սպառվում եմ Los Angeles-ի մեր դպրոցում ես ինքս դասարաններ ունեմ, որտեղ անձամբ եմ դասավանդում ยุโรปայի եւ Ռուսաստանի դասարաններին ժամանակա, ժամանակ առ ժամանակ master class-ով միանում եմ տեսակապով, իսկ հիմնականում շատ լավ հայ ուսուցիչներ են մեզ միացել եւ դասավանդում են։ Այնպես որ եթե ցանկանում եք ծեր երեխաներին մոտ կանգնեցնել մայր հայրininkին, ապա վստահեք մեզ դիแมգմես դառացեք հայտերը եւ մենք ցես հետ անպայման կապ կհաստատենք այսօրվա համար այսքան է արգելի բարեկամներ լավ եղեք ու ամեն ինչ լավ ալինելու անկախ ամենից այսքանը գտամ